Ciò non è valori. Forse in caso canale in c'è manipolazione, in c'è media manipolazione. E հասկանանք, թե ինչ մեխանիզմներով, ինչ գործիքներով է հնարավոր ընդհանրապես, եթե ոչ նպաստենք դրանց քչանալուն, որովհետև ըստ էության խոսքը մեդիա մանիպուլյացիաների մասին է եւ լսարանը չի, որ այդ մանիպուլյացիաները իրականացնում առանցնում է այլ ԶԼՄ-ները եւ մեդիայի տարբեր տեսակները, բայց գոնե հասկանանք, թե ինչպես պետք է տարբերակենք սա մանիպուլյացիա է, թե օբյեկտիվ իրականության արտացոլում, լուսաբանում եւ այլն։ Պարոն Գրիգորյանը ճիշտ էր ասում, որ եթե իսկապես, եթե իր խոսքում ասում էր, որ եթե հնարավոր չի իսկապես նպաստել մանիպուլյացիայի քչանալուն կամ հաղթահարելուն, ապա պետք է գոնե մարդ իմունիտետ ձեռք բերի, սովորական ընթերցող, սովորական ցանկացած սպառող, ցանկացած տեղեկատվություն, ուղղակի պետք է իմունիտետ ունենա, որպեսզի դիմանա այն վիթխարի ինֆորմացիոն տարափին, որ ամեն օր, ամեն ժամ ու ամեն րոպե մարդու գլխին է թափվում։ Օրվա ուրեմն տարբերանշանը այն է, որ ի տարբերություն օրինակ նախորդ տասնամյակների, նույնիսկ 30 տարի առաջվա իրավիճակի, հենց թվային տեխնոլոգիաների զարգացման պատճառով մարդը հայտնվել է ինֆորմացիոն հեղեղի կենտրոնում եւ գեր դոզավորում կա ինֆորմացիայի։ Սրա հետ մեկտեղ, քանի որ մեծացել են, շատացել են տեղեկատվությունը տարածող աղբյուրները, սկզբնաղբյուրները, ապա նաև շատ դժվար է վերահսկել այդ տեղեկատվության օբյեկտիվությանը, իրականության համապատասխանությունը եւ այլն։ Եվ ներկայիս ուրեմն օրվա տարբերաշնշանն այն է, որ նաև հայկական հասարակությունը, Հայաստանի հասարակությունը նկատի ունեմ, արդեն դարձել է թվային հասարակություն դառնալու ճանապարհին է, քանի որ բացի, ասենք, տեղեկատվություն ստանալուց բազմաթիվ օնլայն ինտերնետային գործիքներ է օգտագործում իր առօրյա կյանքում, թեկուզ միայն այն, որ մենք հիմա շփվում ենք օնլայն հարթակներում, սա էլ գնումներ, պատվերներ, առօրյա ինչ-որ գործողություններ, բանկային գործողություններ եւ այլն, այսինքն Հայաստանյան հասարակությունն էլ թվային հասարակության կամ այլ կերպ ասած ինտերնետ հասարակություն է դառնում իր բոլոր դրական եւ բացասական կողմերով։ Այսօրվա նաեւ տարբերանշանն այն է, որ այս վիթխարի եւ բազմազան միևնույն տեղեկատվության նկատմամբ տարբեր մեկնությունների այս հորձանուտում շատ քչացել է վստահությունը տարածվող տեղեկատվության նկատմամբ, եւ սա էլ օրվա կարեւորագույն տարբերանշանն է։ Ուրեմն մենք ունենք երկու առանձնահատկություն։ Այն, որ ես խոսում եմ երկու առանձնահատկության մասին, այն, որ այսօր կա ինֆորմացիայի վիթխարի զանգված, երկրորդը, որ այսօր այդ բազմազանության եւ իրարամերժ մեկնաբանությունների, անգամ միևնույն իրադարձության մասին իրար հակասող նկարագրությունների պատճառով, որ կարող է միևնույն մարդը ստանալ, կա այդ տեղեկատվության նկատմամբ վստահության ընդգծված պակաս։ Եվ երրորդ առանձնահատկությունն այն է, որ շատ դժվար է ընդհանրապես այսօր դարձել տեղեկատվության սպառողի բանը, իրավիճակը շատ դժվարացել է։ Այսինքն լսարանի համար պայքարը, որ տեղի է ունենում տարբեր մանիպուլյացիաների արդյունքում, եւ այսինքն դրդապատճառը, որ պետք է, ինչի է տեղի ունենում մանիպուլյացիան։ Մանիպուլյացիան դա մտածելակերպի, կարծիքի վրա փոփոխության կամ հոգեբանական ազդեցություն գործելու մի գործիք է, եւ այս սրա վերջնանպատակը դա լսարանն է, եւ լսարանի համար այս պայքարում ըստ էության փոխվել է նաեւ լսարանի վիճակը,
որը շատ շատ ավելի բարդացել ընդհանրապես այսօր տեղեկատվության ոչ միայն տարածումն է բարդ, ոչ միայն այո բարդ, այլև տեղեկատվության սպառումը, որպեսզի մարդ կարողանա չբանանել, չընկնել այս կամ այն ազդեցության տակ։ Հատկությունը այն է, որ այսօր տեղեկատվության աղբյուրները խիստ բազմազան են, ընդգծված բազմազան են, որի մասին մենք ես մի փոքր ավելի ուշ կխոսեմ։ Ուրեմն ինչ է լրատվությունը, դա տեղեկատվություն է իրադարձության, գործընթացի զարգացման մասին, որը տեղի է ունեցել անցյալում, տեղի է ունենում հիմա, այ մեր աչքի առաջ, կամ որը որ պետք է տեղի ունենա ապագայում։ Մանիպուլյացիան ըստեյության մեխանիզմ է, դա ճշմարտության կեղծում է։ Ես պետք է ասեմ, որ օրինակ այդ ֆոկուսնիկների տենց հատուկ բան կա, համար կա, որոնք եթե կապված են ձերքերի ճկուն բաներով, շարժումներով, օրինակ ինչ որ բան հանել, չեղած տեղը ցույց տալ, բոլոր այն բաները, համարները, ֆոկուսնիկները, որոնք կապված են ձերքերի մեխանիզմների հետ, դրանք կոչվում են, այդպիսի համարները կոչվում են պրոֆեսիոնալ լեզվով մանիպուլյացիա, մանիպուլյատիվ համարներ։ Եվ հետևաբար սրանից ելնելով նաև մենք համարում ենք, որ ընդհանրապես սա շատ խոսուն է նկարագրում, ինչ է մեդիա մանիպուլյացիա։ Մանիպուլյացիան դա տեղեկությունների մեխանիզմ է, բովանդակության հետ կապված մեխանիզմներ են, որոնք կարող են էապես փոխել կարևոր աբաները, մեսիջները, որ պետք է լսարանը ստանա այս կամ այն նյութից, անգամ էլեմենտար պարբերությունների տեղափոխությունը կամ նույնիսկ մի քանի բառի կրճատումը կամ ավելացումը, սա արդեն կարող է մանիպուլյատիվ ազդեցություն ունենալ կոնտենտի վրա։ Ես պետք է ասեմ, որ այս բոլոր խնդիրները շատ կարևոր են ընդհանրապես հասկանալու համար, ինչ է իսկապես, ինչի հետ մենք գործ ունենք, մանիպուլյատիվ ինչ որ նյութի հետ, թե օբյեկտիվ իրականությունը ներկայացնող նյութի հետ, չէ՞ որ ի վերջո մենք բոլորս ամեն ինչի ականատեսը լինել չենք կարող, բացի նույնիսկ այն live միացումները, որոնք մենք որոնցով հեղեղվում է օրվա ընթացքում մեր բանը, մեր ժապավենը, նորությունների, նյութերի ժապավենը, նույնիսկ այդ լավ իրադարձություններին հետևելուց մենք չենք կարող միանշանակ պնդել, որ մենք ամեն ինչի ականատեսն ենք, որովհետև այդ լավ միացումներն են կապված են այն բանից, թե ինչ ռակուրսով են դրանք նկարահանվում, որ հատկապես ուղղության վրա է, այսինքն այդ օպերատորական այդ օբյեկտիվը բանեղած, ինչ կողքի ծայրամասային իրադարձություններ է, որ մենք կարող ենք չտեսնենք, եւ այլն։ Ուզում եմ ասել, որ շատ դժվար է իհարկե իմանալ ամեն ինչի մասին օբյեկտիվ իրականությունը, բայց տարբերակել գլխավոր ուրեմն ուղերձները, որ այս նյութի մեջ կան, եւ տարբերակել, գոնե հասկանալ սա ինչ է նշանակում եւ սա արդյոք մոտ է իրականությանը, թե ընդհանրապես խեղաթյուրում է այդ իրականությունը, ես կարծում եմ, որ շատ կարեւոր է հատկապես այսօրվա մեդիա սպառողների համար։ Ես խոսում էի այն մասին, որ այսօր կա նաև շատ կարևոր մի տարբերանշան, թե ովքեր են այդ ինֆորմացիան տարածող աղբյուրները, եւ սա այսօրվա գլխավոր ընդհանրապես տան ժամանակահատվածում շատ կարևոր տարբերանշան է։ Եթե մենք հիշում ենք օրինակ մեր տատիկները, մեր մայրիկները եւ հայրիկները, ու ես էլ այդ թվում շատ լավ հիշում ենք սովետական տարիներից, որ կային ինֆորմացիայի այն ժամանակ, կար ինֆորմացիայի բացարձակ զլմներ, եւ դա մենաշնոր էր ինֆորմացիայի տարածման։ Կար հեռուստատեսություն, կար տպագիր մամու, կար ռադիո, եւ նույնիսկ ասենք պետական ատյալների պաշտոնական տեղեկատվությունը տարածվում էր բացարձակապես զլմների միջոցով։ Այսօր թվային հասարակությունում մեդիան կորցրել է իր այդ ինֆորմացիա տարածելու մենաշնորը բազմաթիվ պատճառներով,
Եվ այդ պատճառներից մեկը այն է, որ հասարակությունը թվայնացվել է, հասարակությունը ձեռք է բերել հմտություններ ինտերնետ գործիքներ օգտագործելու, կան սոցիալական ցանցեր, եւ պլյուս դրան նաեւ հատկապես 2 տարի առաջ նոր իշխանությունների ձեռամբ նաև սոցիալական ցանցերում ակտիվացան նաև պաշտոնական տեղեկատվության տարածումը։ Պաշտոնական, ասենք, լայվեր, տարբեր քաղաքական հասարակական գործիչների ուղիղ միացումներ, էքսկլյուզիվ պոստեր, ստատուսներ, նույնիսկ լեզվակռիվ ու բանավեճ ոչ մեդիա հարթակներում, ոչ, ասենք, մեզ համարավանդական, մինչև այդ ավանդական թվացող մեդիա հարթակներում, այլ պաշտոնական հարթակներում, օրինակ սոցիալական ցանցերում։ Եվ այսօր մենք տեսնում ենք, որ ինֆորմացիայի տարածման աղբյուրները, հեղինակները բազմաթիվ են։ Դրանք կարող են լինել պաշտոնական աղբյուրներ, որոնք սոցիալական մեդիայում են տարածվում, Twitter-ում, այս պահին, հա, այս մեր, ես հայկական իրականության մասին եմ խոսում, հա, Twitter-ը պատերազմի ժամանակ օգտագործվեց բավական ակտիվ պաշտոնական բան որպես աղբյուր, ինֆորմացիայի աղբյուր, Facebook-ը, կան հայաստանյան, մի կողմում է հայաստանյան ԶԼՄ-ները, դա է հեռուստատեսությունը, օնլայն ԶԼՄ-ները եւ սոցիալական ցանցերի հայկական սեգմենտը։ Դրանք տարբեր առանձին մասնավոր հանրաճանաչ կամ քիչ ծանոթ մասնավոր օգտահաշիվներն են, յուզերները, հա, օգտվողները։ Պլյուս դրան նաեւ fake-եր, կեղծ օգտահաշիվներ եւ բոտերն են, բոլոր ինֆորմացիա տարածողները, եւ իհարկե հայաստանյան լսարանները ինֆորմացիա են ստանում նաեւ արտասահմանյան աղբյուրներից, որոնք են այլ երկրների ԶԼՄ-ները, այլ երկրների պաշտոնական աղբյուրները եւ այլն։ Եվ բոլոր այս, ուրեմն, այս բաները, այս բազմազանությունը հանգեցրել է նաեւ մեզանու մեդիա լանդշաֆտի կտրուկ բանի, շատ խորքային փոփոխության։ Օրինակ, դեռ մի 4-5 տարի առաջ մենք սովոր էինք ասելու, որ օրինակ Facebook սոցիալական ցանցը, որը այն ժամանակ Հայաստանում ամենատարածված եւ ամենից շատ օգտագործվող լսարանի կողմից օգտագործվող սոցիալական հարթակներ, դա համարվում էր որպես ազատ հարթակ, ազատ խոսքի հարթակ, որտեղ եւ քաղաքասարակությունն էր բավական ակտիվ, որտեղ տարբեր միջոցների հավաքման ինչ որ գործիք էր դա համարվում, ընդհանրապես ազատ խոսքի հարթակ էր համարվում։ Ի տարբերություն, օրինակ, հեռուստատեսային տարբեր ընկերությունների, որոնք այն ժամանակ, օրինակ, հանրապետական կուսակցության ժամանակ պետական վերահսկողության տակ էին խստորեն գտնվում, եւ կար նաեւ, օրինակ, օնլայն հարթակներ, օնլայն ԶԼՄ-ներ, որոնք որ էլի համարվում էին անկախ ԶԼՄ-ներ, ազատ հարթակներ, անկախ լրատվամիջոցների համարյա բանին մակարդակին հասնող հարթակներ, ԶԼՄ-ներ։ Որ 18 թվականի Թավշյա, ուրեմն, հեղափոխությունից հետո այս կառուցվածքը, մեդիա լանդշաֆտի այս ճարտարապետությունը էականորեն փոխվեց, եւ մենք այսօր բացարձակ չենք, որ Facebook սոցիալական ցանցը դա ազատ խոսքի հարթակ է։ Facebook սոցիալական ցանցը այսօր մենք եթե բնութագրենք, կարող ենք տարբեր կերպ բնութագրել, այդ թվում նաև որպես ազատ արտահայտվելու հարթակ։ Ինչու? Որովհետև այս հարթակները այսօր օգտագործում են պաշտոնական գերատեսչությունները, պաշտոնական օղակները, այստեղ կան էքսկլյուզիվ պաշտոնական տեղեկատվություն, որտեղից վերցնում են մեդիա հարթակները, երտեղադրում են իրենց բանում, այստեղ կատաղի մարտեր են ընթանում իշխանավորների եւ անդիմադիր բանակների միջեւ, այստեղ հարայ հրոցներ կան շատ ամոթալի,
տարբեր օգտատերերի միջև եւ այլն, միանշանակ այլևս Facebook սոցիալական ցանցը, ինչպես նաեւ ուրիշ սոցիալական ցանցերը, նույն Twitter-ը, նույն YouTube ալիքները, նույն Telegram-ի ալիքները, որոնք սեպտեմբերյան պատերազմի ժամանակ էլ ավելի մեծ թափով սկսեցին օգտագործվել հանրային, հայաստանյան հանրային տիրույթում, սրա մասին ես կխոսեմ առանձին եւ մի քիչ ավելի ուշ։ Ուրեմն բոլոր այս բաների պատճառով մենք չենք կարող այլևս ասել, որ սոցիալական ցանցերը դրանք ազատ խոսքի հարթակներ են եւ կարող են համարվել, նաեւ որպես պաշտոնական տեղեկատվության հակադրվող ինչ-որ օբյեկտիվ իրականություն ներկայացնող հարթակներ, հասկանում եք, եւ հետեւաբար սա մենք այլևս չենք կարող, եւ սա մենք պետք է արձանագրենք հասկանալու համար, ինչ է ընդհանրապես տեղի ունենում հայկական ինֆորմացիոն դաշտում։ Բադասարյան, կներեք ինձ, ես ընդհատում եմ ձեզ, բայց ինձ թվում է պրեզենտացիա հետ կապված տեխնիկական ինչ-որ խնդիր կա։ Համենայն դեպս առաջին սլայդում եք դեռ, այդպես պետք է լինի։ Այո, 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 այսպես պետք է լինի։ Կներեք ինձ։ Ես խոսում էի, հիմա ես կսկսեմ արդեն ցուցադրել։ Եվ ուրեմն մենք մի հետազոտությունը հասնում ենք սլայդերին։ Մենք մի հետազոտություն ենք իրականացրել 2020 թվականին, որտեղ մենք ուզում էինք հասկանալ, թե online լրատվամիջոցները, որոնք որ այսօր առավել շատ են օգտագործվում լսարանի կողմից եւ համարվում են հեռուստատեսությանը մոտ, հեռուստատեսության հասած մի հարթբաներ, լրատվամիջոցներ, ուրեմն աղբյուրներ ինֆորմացիայի, ես պետք է ասեմ, որ տարբեր հետազոտությունների արդյունքներով մի 5-10 տարի առաջ միանշանակ հեռուստատեսությունն էր համարվում գլխավոր ինֆորմացիայի աղբյուրը հայաստանյան լսարանների համար։ Այսօր վերջին 4-5 տարիների ընթացքում պատկերը փոխվել է եւ հայաստանյան լսարանների համար գլխավոր, ուրեմն, ինֆորմացիայի աղբյուրները դրանք online հարթակներն են, այսինքն սոցիալական ցանցերը եւ online լրատվամիջոցները։ Մեր կենտրոնն էլ էր 2019 թվականի նման հետազոտություն անցկացրել, որտեղ մենք հետազոտել ենք մեդիա սպառման, ուրեմն, եւ տեղեկատվական նախապատվությունները հայաստանյան լսարանների։ Մենք հետո այս բանից հետո միգուցե Վիկտորյան նորից կտարածի դեր շրջանում բոլոր մեր այս հետազոտությունների բաները, հղումները, որոնք մեր կայքում են, եթե հետագայում հետաքրքրի ավելի մանրամասն, դուք կարող եք մեր կայքից այդ բոլոր մանրամասները իմանալ։ Ինչ վերաբերում է օնլայն լրատվամիջոցներին, ապա մենք այս հետազոտությունը անցկացրեցինք ելնելով այն բանից, որ օնլայն լրատվամիջոցները շատ շատացել են Հայաստանում, դրանք բազմազան են, շատ հաճախ անհայտ ծագման են, նրանք չեն ներկայացնում իրենց ով լինելը լսարաններին, սակայն շատ ակտիվոր են, մասնակցում են Հայաստանի ներսում ընթացող տարբեր տեղեկատվական բաներին, բախումներին, մեդիա բանին, ինֆորմացիոն պատերազմներին։ Ես պետք է ասեմ, որ մենք ինֆորմացիոն պատերազմի իրավ ռեժիմում ենք ապրում, ոչ միայն արտաքին քաղաքական վեկտորում ուղղությամբ, այլև ներքաղաքական հարցերում, դաժանագույն եւ շատ խիստ արտահայտված, ուրեմն, ինֆորմացիոն պատերազմը, եւ այսօր, ուրեմն, մենք ունենք մի մեդիա լանդշաֆտ, որտեղ կա անընդհատ, օրը գոյացող նոր ու նոր online լրատվամիջոցներ։ Մենք ունենք հեռուստաընկերություններ, որոնց մեծ մասը այսօր իշխանութ գործող իշխանության անդիմադիր տարբեր ուժերի վերահսկողության տակ են, օրինակ Կենտրոն TV-ն, Բարգավաճ Հայաստան, Երկիր Մեդիան Դաշնակցական Հայ Հեղափոխական Դաշնակցություն, Armnews-ը, ամբողջ հոլդինգը, որը նախկին հանրապետական
թե հանրապետական կուսակցության անդամների վերահսկողության տակ է, բայց ես խիստ կասկածում եմ, որ նրանց այդ հանրապետական բանը, գաղափարախոսությունը դադարել է, նրանց անդամակցությունը դադարեցնելու հետ միաժամանակ, այսինքն ես համարում եմ, որ այդ 4 անձինք նրանք շարունակում են իրենց հանրապետական կուսակցության, ուրեմն քարոզարշավը, գաղափարական ուրեմն բանը, քարոշչությունը եւ այլն, եւ ունենք օնլայն լրզլմներ հսկայական վիթխարի մի զանգված, օրինակ մեր հետազոտությամբ մենք հաշվարկել ենք 60 օնլայն ԶԼՄ հարթակներ, որոնք ունեն հանրապետական տարածվածություն, եւ որոնք, այսինքն որոնց բովանդակությունը ամբողջ հանրապետությունում եւ ամբողջ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին, այսինքն գործում են որպես դասական լրատվամիջոց, բայց ուրեմն մենք դա իրականացրել ենք մարտին, այս հետազոտությունը, դրանից հետո անընդհատ ես նորանոր ու նորանոր հարթակներ եմ հայտնաբերում եւ մեր բանի բազայի մեջ ենք մտնում, հետագայում հնարավոր է նորից ինչ որ փոփոխություններ տեղ ունենան մեր այս կազմած բան վիճակագրությունում։ Հիմա այդ որ դու ասում ես այս առաջին սլայդը, սա մեր հետազոտության առաջին ուրեմն edge-ն է, որ ես ցույց եմ տալիս, եւ մենք ինչ ուրեմն բանի ընդհանուր եզրակացության ենք եկել, որ մեր 60-ից ավելի ուրեմն 60-ից 60 լրատվամիջոցներից ընդամենը 15% 9 լրատվամիջոց է, որ հանդես է գալիս ամբողջական լրացված նույնականացման մեդիա վկայականներով։ Այսինքն ինչ է նշանակում մեդիա վկայական։ Մնակ ես հետո ինձ համար շատ հետաքրքիր կլինի այս բանից հետո, իմ ելույթից հետո հասկանալ, ձեզանից իմանալ, երբ որ դուք օգտվում եք այս կամ այն ԶԼՄ-ի հարթակից, արդյոք դուք հետաքրքրվում եք, թե ովքեր են այս ԶԼՄ-ի աշխատողները, ովքեր են հեղինակները, որտեղ է գտնվում այս լրատվամիջոցը։ Ընդհանրապես ովքեր են նրանք, որտեղ են գտնվում, հաստ է, արդյոք իրենք իրենց մասին ամբողջական տեղեկատվությունը ներկայացնում, ով են նրանց հիմնադիրները, ում կողմից են նրանք հիմնվել, եւ վերջապես ով են նրանց ղեկավար օղակները, ով է խմբագիրը կամ որևէ մեկ պատասխանատու անձ, որին կարող եք դիմել, ոչ թե անհասցե, ասենք օրինակ, չգիտեմ ինչ, AM info բանին հասցե, էլեկտրոնային հասցեին նամակ գրելով կամ չգիտեմ ինչ, մեկնաբանության մեջ ինչ որ բան գրելով ձեր բողոքը ներկայացնելու, որին կարող են նրանք ընդհանրապես ուշադրություն դարձնել կամ չդարձնել, թե չեք դարձնում նման տեղեկատվությունը ձեզ համար կարևոր է, թե կարևոր չի։ Ես կարծում եմ, որ շատ կարևոր է, եւ սա մեդիա գրագիտության առաջին բանն է, մակարդակն է, ամենացածր աստիճանն է, որ պետք է յուրաքանչյուր մեր օրերում, յուրաքանչյուր մեդիա սպառող, հատկապես օնլայն հարթակների իմանա, որտեղ երբ որ մենք գնում ենք, որտեղ տեղեկատվությունը դա ապրանք է, որը ամեն օր պատրաստվում եւ վաճառվում է, այնպես ինչպես մենք երբ որ գնում ենք խանութ որևէ բան գնելու, մենք նայում ենք, չէ՞, արտադրության ժամկետը, բանի պահման ժամկետը, սպառման եւ այլն, ինչ բաներից է բաղկացած, ինչ բաղադրությունից է բաղ։ Ես օրինակ միշտ նայում եմ, որտեղ ինձ համար շատ կարևոր է, որ ես ստանամ նորմալ թարմ որևէ մի ապրանք, ես եմ գնորդը, ես եմ պայմանները թելադրողը, եւ ես կարծում եմ, որ շատ կարևոր է, որ լսարանները իրենց պահանջարկը թելադրեն ԶԼՄ-ներին, ոչ թե լինեն պասիվ սպառողներ, այլ իրենց պահանջարկը եւ իրենց պայմանները թելադրող, որովհետեւ եթե կա անվստահություն կոնկրետ այս ԶԼՄ-ի նկատմամբ, եւ եթե մենք նկատում ենք, որ այս ԶԼՄ-ն անընդհատ ապատեղեկատվություն տարածող հարթակ է, ապա մենք որպես մեդիա սպառող կարող ենք ունենալ նրանց վրա ազդելու գործիքներ, կամ առաջինը դադարեցնել այդ սպառումը, այսինքն
Եվ ասել շրջապատին, որ դուք էլ մի բան արեք, որտեղ անընդհատ սուտ է տարածում այս մեդիա հարթակը, կամ էլ պարզապես անընդհատ հրապարակային գրել այդ լրատվամիջոցին նամակ, որ դուք բան եք անում, հասկանում եք, դուք ժամկետանց տեղեկատվություն եք մեզ տալիս, արդեն վատ հոտ է գալիս, չէ, ոնց է թթվասերը կամ չգիտեմ ինչ ապրանքը, որ փչանում է հոտա, չէ, որթնած է լինում, բորբոսնած եւ այլն, այդպես էլ տեղեկատվությունը պետք է գրավի մարդուն, ոչ միայն իր լեզվի բանում այդ արաբանով հետաքրքրությամբ, այլև իր արժեքավորությամբ տեղեկատվություն։ Եվ հետևաբար ուրեմն մեր այս 60 ԶԼՄ-ներից ընդամենը 9 է ԶԼՄ-ն, որ ներկայացնում է ամբողջ տեղեկատվությունը իր մասին։ Երբ են ստեղծվել, որտեղ են գտնվում, ֆիզիկական հասցեն, ինչպես կարելի է նրանց հետ կապվել, ովքեր են նրանց հիմնադիրները եւ ովքեր են նրանց պատասխանատու անձիկ։ 80% այս ԶԼՄ-ների, պատկերացնում եք 60-ից 80%, այսինքն 48 ԶԼՄ, որոնք մենք հետազոտել ենք, նրանք հրապարակում են միայն մասնակի թողարկային տվյալներ, այսինքն մեկ ինֆորմացիա են թողարկում իրենց մասին կամ մի քիչ ավելի։ Եվ այդ մեկ ինֆորմացիան կարող է լինի միայն հեռախոսի համար, կամ միայն էլեկտրոնային հասցե եւ ուրիշ ոչ մի բան, կամ մեկ կամ երկու եւ այլն տվյալներ։ Կան նաեւ այնպիսի լրատվամիջոցներ, որոնք բացարձակ ոչ մի բան չեն թողարկում, ոչ մի ինֆորմացիա չեն թողարկում։ Հիմա հաջորդ սլայդին խնդրում եմ նայեք, ամենից շատ ուրեմն ներկայացվող օնլայն ԶԼՄ-ների, ամենից շատ ներկայացվող իրենց մասին տվյալները, դա խմբագրության էլեկտրոնային հասցեը։ Այսինքն մեր օնլայն ԶԼՄ-ների 88%-ը գերադասում է, որ իրենց էլեկտրոնային հասցեով ավելի շատ բան անեն, իրենց հետ կապվեն, այսինքն 12%-ը ընդհանրապես էլեկտրոնային հասցե չի ներկայացնում։ Խմբագրության հեռախոսը 87%, այսինքն դուք կարող եք զանգահարել խմբագրություն, ինչ որ մի բան հարցեր պարզելու կամ ինչ որ ճշտումներ անելու համար, բայց պետք է ասեմ, որ երբ որ խմբագրության հեռախոս են ներկայացում մեր մեդիա հարթակները, ապա հիմնականում իրենց գովազդային բաժնի հեռախոսներն են բանանում, ներկայացնում այն բանի համար, որ գովազդատուները պարզապես կապ են խմբագրության հետ եւ գովազդ տեղադրելու հարցեր պարզեն։ Այնուհետև ուրեմն երրորդ տեղումս տարածվածության, դա տեղեկատվությունն է, թե երբանից է գործում այդ ինֆոբանը, 70%-ն են ներկայացնում։ Եվ սրանից, եկեք ընկեր Բաղդասարյան, եթե դուք սլայդները փոխում եք, չի փոխվում։ Ա, չի փոխվում։ Չէ, փորձենք կրկին, լավ, առաջինի վրա է կանգնած։ Մասնակիցներ, եթե մենակ իմ մոտ է նման վիճակ, խնդրում եմ արձագանքեք։ Չէ, չի փոխվում։ Չի փոխվում։ Հա, ես չգիտեմ ինչ պիտի անեմ։ Փակեք կրկին, բացեք, եթե հնարավոր է նույն պրեզենտացիան։ Լավ, փորձեմ։ Իրոպե։ Հիմա կրկին փորձեք շեր անել։ Ահա, եղավ։ Այո, հիմա 6-րդ սլայդի վրա ենք։ Այո, ուրեմն ես 5-րդ հեռախոսի մասին դուք տեսնում եք, որ իրոպե, ես իրոպե, հեռախոսներն էին իրենք ասում, այնուհետև նրանք խոս բան են տեղեկատվությունը տարածում են, 70%-ը տարածում է իր երբանից է գործում, հա, թե երբանից է ընդհանրապես գործում այս լրատվամիջոցը։ Կան լրատվամիջոցներ օնլայն, որոնք ընդհանրապես դա էլ չեն ներկայացնում, եւ դրանից հետո սկսվում է մի, ուրեմն, տեղեկատվության
ավելի շատ չներկայացնելու, քան ներկայացնելու խումբը։ Ուրեմն խմբագրության ֆիզիկական հասցեն համարա կեսը ներկայացնում է, կեսը ոչ, այսինքն տվյալների 58%-ը ներկայացնում է, թե ֆիզիկապես նրանք որտեղ են գտնվում։ Օրինակ ես եմ ուզում եմ գնալ խմբագրություն ինչ որ բան պարզելու, իսկ մյուսները չեն ներկայացնում 42%-ը։ Խմբագրակազմի մասին ցնցող մի հատ, սա օրինակ ավելի բան է, ցնցող տվյալ է, որ խմբագրության մասին որևէ տեղեկատվություն, այսինքն խմբագրությունում աշխատող լրագրողների, խմբագրի մասին գլխավոր ուրեմն պատասխանատու, իրենց կոնտենտների համար պատասխանատու որևէ մի անձի անուն չի ներկայացնում այդ 60 ԶԼՄ-ների 70%-ը։ Միայն 30%-ն են ներկայացնում, թե ովքեր են իրենց գլխավոր խմբագիրը, ովքեր են իրենց մոտ աշխատող լրագրողները, եւ ընդհանրապես ումից պետք է որևէ մի ճշմարտություն պարզել հարկ լինելու ժամանակ։ Դուք տեսնում եք է հիմա այս շարժը իմ բաների։ Այո։ Եվ դարձյալ 63%-ը լրատվամիջոցների ընդհանրապես չի ցույց տալիս, թե ովքեր են իրենց հիմնադիրները։ Դուք եթե նկատել եք, շատ տարածված բան կա, չէ՞, հարցեր կան, երբ որ մարդիկ իրար հարցնում, երբ որ նոր ԶԼՄ են հանդիպում, ասում են՝ ո՞մն է այս ԶԼՄ-ն, չէ՞, որովհետև ուզում եք հասկանալ ո՞մն, ընդհանրապես էս որտեղից է ծագել ո՞մնը։ Այս շատ տարածված հարց է ընդհանրապես, ընդ որում ոչ միայն սովորական սպառողների շրջան, այլև շատ հաճախ լրագրողներն են իրար զանգում, այսինքն միևնույն համքարության մեջ գտնվող մարդիկ սկսում են իրար զանգել եւ հարցնել։ Ես էլ եմ բազմաթիվ հարցեր անգամ տենդին զանգել, հարցրել են, եւ ըստ էության այս հետազոտության գաղափարը ծագել է հենց այդ հարցերից, որոնք որ ես տեսել եմ տարբեր հարթակներում, եւ ինձ են հարցը, թե չգիտես արդյոք այս օրինակ, չգիտեմ, անուն կետ է եմ կայքում նա, այս ինչ որտեղից է ծագել, եւ ընդհանրապես ովքեր են սրա բաները, հեղինակները։ Ուրեմն մանիպուլացիաները կարող են տեղի ունենալ նաև քաղաքական բիզնես հիմքերով, լսարանի վրա հոգեբանական ազդեցություն գործելու կամ սեփական ռեյտինգները բարձրացնելու նպատակով։ Եվ այս բոլոր բաները, այս բոլոր խնդիրների լուծմանը մասնակցում են բոլոր այլ լրատվամիջոցները, որոնք որ զբաղվում են մանիպուլատիվ նյութեր տարածելով։ Եվ ես պետք է ասեմ, որ մանիպուլյացիայի ձևերը նաև խստորեն կապված են ժամանակի հետ։ Ինչպես որ ցանկացած ինֆորմացիոն մեքենայություն կապված է ժամանակի հետ, ինչպես որ ցանկացած խնդիրներ նաև ժամանակի հետ են կապված։ Այսինքն, եթե հիմա մենք խոսում ենք թվային հասարակության մեքենայացնելու, թվային հասարակության մանիպուլատիվ նյութեր տրամադրելու խնդրի հետ, ապա դա նաև կապված է, բխում է թվային հասարակության հետ կապված եւ թվային տեխնոլոգիաների զարգացման մանիպուլյացիաների հետ։ Օրինակ, մի 30 տարի առաջ մենք չէինք կարող օգտագործել մի շարք մանիպուլյատիվ գործիքներ, որոնց մասին ես հետո օրինակներով մանրամասն ձեզ կպատմեմ, որոնք որ հիմա կարող են օգտագործել, հա, որովհետև այն ժամանակ մենք, օրինակ, եթե կար միայն տպագիր թերթ, ապա այդ տպագիր թերթում միայն խոսքի միջոցով կարող էր լինել մանիպուլյատիվ մանիպուլյացիա, եթե կար միայն հեռուստատեսություն սովետական տարիներին, հա, կամ անկախ Հայաստանի առաջին տարիներին, երբ որ ինտերնետը զարգացած չէր եւ ինտերնետ տեխնոլոգիաները այդքան տարածում չունեին, այն ժամանակ դարձյալ խոսքի միայն միջոցով, նույնիսկ հեռուստա եւ հեռուստա պատկերների միջոցով էին տեղի ունենում մանիպուլյացիաները։ Այսօր մանիպուլյացիաները բազմաթիվ են, սկսած լեզվական առանձնահատկություններից։ Ես պետք է ասեմ, որ թվային հասարակության առանձնահատկությունը այսօրվա լեզվական նաև այն է, որ անգամ գրավոր խոսքը մեր էմոջիներով հարուստ է։ Օրինակ, մենք շատ հաճախ տեսել ենք, հատկապես ոչ ակադեմիական բաներում, չէ՞, տեքստերում, սոցիալական ցանցերում եւ այլն, երբ որ մենք, օրինակ,
աղոթում է մի փոխարեն մենք տեսնում ենք այսպիսի ձեռքերի բան, երբ որ մենք բանով բարերի փոխարեն մենք մեր վրդովմունքը կամ համաձայնությունը կամ սերն ենք արտահայտում, հավանությունը կամ չհավանելը եւ այլն։ Ուզում եմ ասեմ, որ սոցիալական ցանցերում էլ այն տեքստերը, որ մենք տեսնում ենք, սա էլ է գրավոր տեքստեր։ Եվ այսօրվա առանձնահատկությունն այն է, որ կան երկու տեսակի լեզու։ Կա ակադեմիական լեզու, գրական լեզու եւ կա նաեւ առօրյա խոսակցական լեզու, որի մեջ շատ ակտիվորեն մտել է թվային հասարակության խոսքի բավականին շատ էլեմենտներ, որոնք որ օգտագործվում են ամբողջական արտահայտությունների փոխարեն կամ բարերի փոխարեն։ Եվ հետևաբար այս բաներն էլ, այս առանձնահատկություններն էլ օգտագործելով կարող են մանիպուլյացիայի հնարավորությունները այսօր շատ-շատ ավելի մեծացել են եւ շատ ավելի բարդացել է այդ մանիպուլյացիաները բացահայտելը, հասկանալը խորքային օբյեկտիվ իրականության հետ համեմատելը թե չհամեմատելը։ Ես պետք է ասեմ, որ այսօրվա առանձնահատկությունը նաև մանիպուլյացիայի շատության բանանելու սպասարկող հանգամանքներից մեկը, նաև բացի թվային հասարակության, թվային տեխնոլոգիաների զարգացման, դա այն է, որ մենք գտնվում ենք հետպատերազմյան շոկային իրավիճակում, ընդհանրապես 20 թվականը ես ահավոր ստրեսային տարի էր, եւ այս նյարդային, գերզգայուն հասարակության ընկալումների մեջ նաև շատացել են մանիպուլյացիաների բանը, որովհետև հնարավորությունները մանիպուլյացիան որպես այդպիսին։ Օրինակ, ես անընդհատ մտածում եմ անել մի հետազոտություն, ես դեռ չեմ մտածել, թե ոնց կարելի է դա, ինչ մեթոդաբանություն պետք է զարգանեմ, մշակել, որ հնարավորինս վստահելի արդյունքներ լինեն եւ հնարավորինս վստահելի լինի վերաբերմունքը այդ մեթոդաբանության նկատմամբ, բայց ես օրինակ երազում եմ հաշվարկել, թե այսօրվա օրինակ տարածվող տարբեր հարթակներում, թեկուզ հեռուստատեսային հաղորդումներում կամ օնլայն ԶԼՄ-ների հարթակներում, սոցցանցերում դա վիթխարի զանգվածներ են, դա բանանել անհնարին է, բայց հասկանալ, թե ինչ կոնտենտներն են ավելի շատ՝ օբյեկտիվ իրականությունը ներկայացնող, թե մանիպուլյատիվ նյութերը, որովհետև այս կամ այն նյութը մանիպուլյատիվ համարելն էլ շատ հնարավոր է սուբյեկտիվ գնահատվի դիմացինի կողմից, հա՞, օրինակ, եթե ես ասում եմ, ազուանում եմ մի պնդում, եւ օրինակ հարում եմ այս կամ այն քաղաքական թևին, ապա հակադիր թևը ինձ կարող է մեղադրել մանիպուլյատիվ բանի մեջ, պնդումների մեջ եւ հակառակը, եւ ընդհանրապես շատ դժվար է վաստակել օբյեկտիվ բանի, տրանսլյատորի օբյեկտիվ կարծիք արտահայտողի իմիջը, շատ դժվար է այսօրվա այս մեխանիզմների բանի մեջ հարթակում, որտեղ ամեն ինչ մեխանիզմ բան է, կարծես թե ամեն ինչ մեխանիզմ է ենթարկվում, մանիպուլյացիայի է ենթարկվում, եւ այս ներքաղաքական պայքարը, արտաքին քաղաքական ինֆորմացիոն պայքարը, ներքաղաքական պայքարը, որը ընդհանում է կոմպրոմատների վիթխարի քանակի բաներով, հրապարակ այնացնելով, բացի դրանից կան նաև մի շարք սոցիալական, ուրեմն ալիքներ, սոցցանցային ալիքներ, հատկապես YouTube-ում եւ վերջերս նաեւ Telegram ալիքները, բա ալիքները շատ ակտիվորեն բացվել, որոնք հատուկ բացված են տարբեր մեխանիզմներ անելու եւ բանի համար։ Ընդհանրապես այսօրվա մանիպուլյացիան նյութերի, աղբյուրների մի մասը կազմում են այն նյութերը, որոնք մեդիաները օգտագործում են տարբեր սոցցանցային ալիքներից, օրինակ հանրահայտ բանը, եւ ընդհանրապես համարվում է, որ
Հիմա օրինակ եթե դուք հետևել եք դիսկուրսին, ինֆորմացիոն պատերազմի ներքաղաքական բնույթի, ապա դուք հաստատ տեսել եք, որ իշխանության կողմնակիցները մեղադրում են տարբեր Telegram ալիքների գոյության համար եւ ասում են, որ ընդդիմադիր դաշտին հարող ԶԼՄ-ները օգտագործում են այդ Telegram կասկածելի ցակման Telegram ալիքներին, օրինակ Mediaport Telegram ալիքներին են հաճախ հղումներ անելով ընդդիմադիր կեցված կընդունող ԶԼՄ-ները օգտագործում գործող իշխանությունների դեմ, եւ կան օրինակ YouTube-յան ալիքներ, որոնք անընդհատ գործող իշխանությունների քաղաքականությունը առաջ մղող, դրանք բացատրող, նրանց խոսքը պանարող, բացատրող բաներ են, ալիքներ են, եւ հակառակ ընդդիմադիր դաշտի կողմնակիցները, բաներն են, ներկայացուցիչներն են, մեղադրում են իշխանություններին այս կարգի ալիքներ օգտագործելու համար եւ համարում են, որ դրանք պետականորեն ղեկավարվող, պետականորեն բացված հատուկ ինֆորմացիոն աղբյուրներ են YouTube ալիքներում։ Օրինակ, այսպիսի պրոիշխանական ալիքներ են համարվում Perfect TV կոչվող ալիքը, 8-րդ News ալիքը, իսկ Muse հակառակ, ուրեմն ուղղվածության ալիքները ամենից շատ օգտագործվողը դա Mediaport կոչվող բանն է, Telegram ալիքն է, որի ծակումը այդպես էլ անհնարին է։ Բանը ինձ համար անհնարին է, ես չգիտեմ, թե արդյոք կան վստահելի տեղեկատվություն այն մասին, թե իսկապես ով է, որտեղ է գործում այդ Mediaport Telegram ալիքը եւ այլն։ Ընդհանրապես Telegram սոցիալական ցանցը սկսեց ավելի ակտիվ օգտագործվել հայկական հասարակության մեջ, ոչ թե այս պատերազմի ժամանակ, այլ անցած տարի սկսեց, դեռ մարտի Գառնանի Գարուն, ավելի ճիշտ հունվարից սկսած Ղարաբաղյան Լեռնային Ղարաբաղում նախագահական ընտրությունների օրերին, երբ որ քարոզարշավ էր ընթանում եւ շատ ակտիվորեն սկսեցին հայաստանյան ԶԼՄ-ները օգտագործել այդ Telegram ալիքները հատուկ քարոզչական տարբեր խնդիրներ լուծելու համար։ Օրինակ, նրա այն ԶԼՄ-ները հիմնականում ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանի եւ իր ուժին ընդդիմադիր կուսբաները, ԶԼՄ-ները, օնլայն հարթակները շատ օգտագործում էին այդպիսի Telegram ալիքներ, եւ նրանք հիմնականում սատարում էին Վիտալի Բալասանյանի թեկնածությանը ի հակադրումն օրինակ Nmuse 2 թեկնածություններին, Արայի Քարությունյանի եւ Մայիս, այո, անունը մեռացա։ Մայիս Մայսյան, ոնց որ թե Մայիս, ինչ որ։ Իլյան, Մայլյան, Մայլյան։ Հա։ Ասիս Մայլյանը։ Առաջ հարտակին գործերի նախարարին եք, չէ՞ ասում։ Հա, չա, չէ, հա, մինչև հիմա, մինչև Դավիթ Բաբայանը գործող։ Մայլյան, Մայլյան։ Մասիս Մայլյան։ Մասիս, չէ՞։ Այո։ Հա, Մասիս Մայլյան։ Մխոսկով հիմա փորձենք հասկանալ, ինչ գործիքներով են մանիպուլյացիոն, ինչ ձևի մանիպուլյացիաներ կան եւ ընդհանրապես ինչ տեսակի մանիպուլյացիաներ են օգտագործում ԶԼՄ-ները, մեդիա հարթակները։ Մենք ես եկեք չանդրադառնամ, անցած դասախոսության ժամանակ ես շատ խոսեցի COVID-19-ն այդ բանի ժամանակ, համաճարակի ժամանակ տարբեր մանիպուլյացիոն բաների մասին, որոնք ճիշտն ասած զուտ հայաստանյան բանի ծակման չէին, իրանք ավելի շատ գլոբալ բնույթի էին այդ մանիպուլյացիոն նյութերը, եւ ավելի եւ շատ կապված էին այն բանի հետ, որ COVID-ը եւ ընդհանրապես այս պանդեմիկ իրավիճակը, այս հիվանդությունը շատ քիչ հայտնի բան էր եւ իմ տեսանկյունից նույնիսկ ինչ որ օբյեկտիվորեն բացատրելի էր նաև այս
իրար հակասող տեղեկատվության այն շրջանառումը, որը որին մենք նաև ականատես էինք լինում։ Դուք եթե դուք հաստատ գիտեք այդ տարբեր իրար հակասող տեղեկատվությունը հենց սկսած COVID-ի ծագումից, սկսած վերջացած բանից, այդ թե ով է ստեղծել, արդյոք ձեռակերտա այդ COVID-ը, թե բնական ինչ որ ծագում ունի, քաղաքական նպատակներով այս բանը իրական է, արդյոք այս վտանգը թե այդքան իրական չի, նույնիսկ այդ բանի այդ վակցինացիայի հետ կապված այդ ամբողջ տարբեր գաղտնիության շղարշով պարուրված այդ խոսակցությունները, 5G հետ կապված, գլուխը չիպավորել, չիպավորելու հետ կապված, դրանք բոլորը գլոբալ ծագման, այսինքն տարածում ունեցող բաներ էին, եւ ճիշտ է, եւ պետք է ասեմ, որ բոլոր այդ ամբողջ այդ մանիպուլատիվ նյութերը, որոնք որ տարածվում էին, ակնհայտ մանիպուլատիվ նյութերը, դրանք աշխաբանի առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից անվանեցին ինֆոդեմիա, եւ այդ բանը, այդ ամբողջ մանիպուլյացիան պանդեմիայի հետ կապված, այդ բոլոր նյութերը համարեցին ինֆոդեմիկ նյութեր։ Ավելի շատ ինձ այսօր եկեք ես կանգ առնեմ ներքաղաքական բնույթի եւ պատերազմի հետ կապված ուրեմն մանիպուլյացիաներին։ Ես այսօր ի տարբերություն նախորդ դասախոսության ավելի ու ավելի թարմ օրինակներ եմ վերցրել եւ փորձենք հասկանալ, թե ինչ տեսակի մանիպուլյացիաների հետ մենք գործ ունենք։ Մենք ուրեմն մանիբանի խաղը փաստերի խեղաթյուրումը կարող է տեղի ունենալ նյութ, այսինքն մենք կարող ենք ԶԼՄ-ներում տեսնենք նյութ, որը ամբողջովին կամ մասնակիորեն ֆիլտրած լուրի, խեղաթյուրված լուրի հիմքով է գրված կամ ֆիլտրած լուրի թե։ Օրինակ մենք Նյուսեմում կարդում ենք մի նյութ, որտեղ որի վերնագիրը ասում է, որ Զոհրաբ Մնացականյանը պատրաստվում է ընտանիքը դուրս բերել Հայաստանից, նա աշխատանք է խնդրել մա գլխավոր քարտուղարից։ Այս նյութը այս ԶԼՄ-ն վերցրել է Մեդիապորտ Telegram ալիքից, որը գործող իշխանությունների նկատմամբ ակնհայտ վառ արտահայտված ընդդիմադիր կեցվածքով Telegram ալիք է, որի ես ինչպես ասացի ծագումը անհայտ է, ով է, որտեղ է գործում, ես կարծում եմ միգուցե ռուսաստանյան ծագում ունի, որտեղ շատերն են հիմա Telegram բաները ռուսական ռուսաստանյան բաներով էլի օգտագործում Telegram-ը, թեև Հայաստանում էլ մեծացել Telegram-ի օգտագործումը, ինչևէ։ Եվ այս նյութի ուրեմն ամբողջ մեխանիզմը եւ մանիպուլատիվ բնույթը այն է, որ վերնագիրը առաջին տողում պնդում է այն մասին, որ Զոհրաբ Մնացականյանը ուզում է ընտանիքը դուրս տանել Հայաստանից, իսկ նյութը պատմում է այն մասին, որ Զոհրաբ Մնացականյանը դիմել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Գուտերեշին եւ աշխատանք է խնդրել նրանից եւ վերջ։ Այսինքն, ստացվում է, որ եթե Զոհրաբ Մնացականյանը, հա, օրինակ գրագետ լսարանը, եթե նաեւ բացի վերնագրից կարդալու է նյութը, ինքը եզրակացություն է հանգում, որ եթե Մնացականյանը պիտի գնա ՄԱԿ-ում աշխատի, բնական է, որ նա նաև ընտանիքը պետք է տանի Հայաստանից դուրս։ Սակայն, քանի որ վերնագիրը ուրիշ շեշտադրումներ, շեշտադրումով է գնում, ստացվում է, որ Զոհրաբ Մնացականյանը ուղղակի փախցնում է Հայաստանից իր ընտանիքը։ Ընդհանրապես ընտանիքը երկրից դուրս բերելու մասին բազմաթիվ նյութեր կան, եւ դա համարվում է ասես դավաճանական մի հատ բան։ Սա հետպատերազմյան նյութը, հետպատերազմյան ժամանակաշրջանի նյութը, որ եւ կան մի շարք այս կարգի նյութեր, որոնք ունեն այս ուղղվածությունը, թե որ պաշտոնյան, ինչ նպատակ, ինչ կարող է արդյոք Հայաստանը լքել գնալ, չի կարող նքել գնալ, եւ այս կարգի նյութերը աշխատում են այն բանի վրա, որ Հայաստանը ծախեցին, վաճառեցին, հանձնեցին, անտեր թողեցին, հիմա էլ իրենք իրենց անձնական անվտանգությունն են բանանում։ Սա այս անվտանգության համար են այս ամենը անում։ Սա մի նյութ է, այսինքն
ես վերցրել եմ հիմա բոլոր այս եւ մնացած բոլոր օրինակները, սրանք առանձին վերցրած նյութեր չեն։ Սրանք տարբեր նյութերի, տարբեր խմբականակների մասին անոնսավորող նյութեր են, այսինքն բոլոր, ուզում եմ ասել, որ օրինակ այս տեսակի նյութերը շատ են։ Շատ են նյութեր, որոնք որ մանիպուլատիվ բնույթ ունեն եւ իրենց բնում վերնագրում եւ բովանդակության մեջ եւ նաեւ ունեն ոչ ԶԼՄ-ական ծագման, ոչ սեփական պատրաստ, ոչ սեփական պատրաստության նյութեր են։ Ուրեմն երկրորդը, բազմաթիվ նյութեր կան, խմբականական նյութերի, որոնք որ վերաբերում են պատերազմից հետո այս ճանապարհին, այն ճանապարհին ադրբեջանցիների հայտնվելու, Ստեփանակերտում ադրբեջանական մեքենաների երթևեկելու մասին հաստատ վստահ եմ, դուք էլ եք հանդիպել նյութեր, որ Ստեփանակերտով հանգիստ գնացել են խանութում, առևտուր են արել ադրբեջանցի զինվորականները, կամ Ստեփանակերտի ճանապարհներով ադրբեջանական համարանիշներով մեքենաներ են անցել, հետո պարզվել է, որ այդ մեքենաները դրանք այն բանի Շուշիի զինվորական այդ ադրբեջանում գտնվող ադրբեջանցի զինվորականներին բանանող, փոխարինող, հերթափոխի գնացող այդ զինվորականներն են, որոնք այն ժամանակ կարող էին Ստեփանակերտի միջով անցնել, որովհետև Քարինտակի ու այն մյուս ճանապարհները շատ վատն էին, անանցանելի, եւ հիմա երբ որ ճանապարհը կկառուցեն, ես չգիտեմ նրանք արդյոք գնալու են Ստեփանակերտի միջով հերթափոխը փոխելու թե չէ։ Կամ ուրեմն հիմա կոնկրետ դուք տեսնում եք մի նկար, որտեղ մի շարք լրատվամիջոցներ հիմնականում բանի, հիմնականում չէ, բացառապես անդիմադիր դիրքորոշման ցույց են տվել հայաստանյան Երևան Սիթի բանի խանութներից մեկում, իբրև թե ադրբեջանցի զինվորականների, որոնք հանգիստ եկել առևտուր են անում Երևանում խանութում, բանի առևտուր են անում Երևան Սիթի խանութից, որից հետո տարածվեց հերքում այն մասին, որ սրանք Իրանի ռազմական ոստիկանության ներկայացուցիչներ են, որոնք եղել են Երևանում հանդիպման, չորբանակցությունների, այնուհետև մեր ռազմական ոստիկանության ներկայացուցիչների ուղեկցությամբ նրանք ուղակի գնացել են սուպերմարկետում առևտուր անելու։ Բայց այս կարգի նյութերը սրանք միակը չեն, ելի շատ կան նյութեր, որ օրինակ նյութերի մի փոքրիկ sense ալիք էլ բարձրացավ, իբրև Կապանում ադրբեջանցի ինչ որ սովորական քաղաքացի Կապանի Կապան քաղաքն ու նկարում իբրև թե իր բանի ադրբեջանցի բարեկամների խնդրանքով իբրև նրանց նախկին տունն է նկարում եւ այլն, բայց հետո պարզվեց, որ այդ ցանցում տարածված այդ նյութը ունի մի քանի տարվա վաղեմություն, և իսկապես այդ բանը նկարվել է, ինչ որ նկար է, ֆոտոներա տեղի, ֆոտոներա արել այդ բանը, այդ մարդը, բայց դա հայ է եղել եւ դա շատ հին պատմություն է, բայց նյութ, որը որ տարածվել է ցանցում այդ պատերազմի շրջանում, այս ադրբեջանցիները ոչ միայն մեր սահմաններն են բանարը, սահմաններին են մոտեցել, այլև արդեն Հայաստանի ներսում են բանով ազատորեն շրջագայում այս բանի տակ, այս քողի տակ, հա, այս թեզը, որ տարածվում է, եւ դրա հետեւանքով դրանով մարդկանց նյարդերի վրա էլ ավելի ազդելու, հա, նպատակով է այդ ամեն ինչը արվում, այս կարգի նյութերը շատ-շատ են։ Կան նաև ակնհայտ ապատեղեկատվությամբ լցվանաց նյութեր, որոնք օրինակ հենց իրենք լրագրողներն են տարածում, եւ պարտադիր չի, որ դրանք տեղի ունենան բանում, հեռուստաեթերում կամ այս կամ այն ՀԶԼՄ հարթակներում, այլ նաև սոցիալական ցանցերում, անհատական իրենց բաներում, էջերում, որպես անհատական ստատուսներ, բայց ես պետք է ասեմ, որ ես այն մասնագետներից եմ, որոնք որ գտնում են, որ
իմ խորին համոզմամբ սխալ է համարել այս կամ այն հանրային գործ չի կամ պրոֆեսիոնալ մասնագիտական բերումով հանրային հարթակներում աշխատող մասնագետների, ինչպիսիք են լրագրողները, սխալ է համարել, որ օրինակ իմ սոցիալական, իմ Facebook-յան բանը, հարթակը, ես պետք է համարեմ միայն բացառապես իմ անձնական հարթակը, ես այդպես չեմ համարում, ես գտնում եմ, որ ես պատասխանատու եմ որպես լրագրող կամ որպես վերլուծաբան ամբողջ այն կոնտենտի համար, որը առկա է նաև իմ անձնական հարթակում, նույնը եւ լրագրողները, չի կարող պատահել, որ այս կամ այն լրատվամիջոցի խմբագիրը հայհոյի, ատելության խոսք ու վիրավորական խոսք ասի, որևէ մի գործ չի նկատմամբ, եւ այնուհետեւ այդ գործչի հետ արած նրա հարցազրույցը կամ այդ գործչի մասին նրա մեկնաբանությունը ԶԼՄ-ում համարվի օբյեկտիվ գնահատական, որովհետև այդ լրագրողը կամ այդ խմբագիրը, այդ հեղինակը արդեն իսկ իր կանխա կալ վերաբերմունքն է ցույց տվել այս կամ այն երևույթի նկատմամբ, այս կամ այն իշխանության նկատմամբ։ Եվ հետևաբար օրինակ սա է ուղղակի ակտուդասական մեխանիզմ մանիպուլյացիան բան է։ Դուք հիշում եք այդ գերիների, այն 44 գերիները հիշում եք, որ ադրբեջանցիներին ուղարկեցին, հետո 44 գերիներ եկան։ Այդ դրա նախորեին այս քարտեզի վրա, ուրեմն Ագնեսա Խամոյան հաղորդավարուհին, որը աշխատում է Արմնյուսում, չէ, 5-րդ ալիք։ 5-րդ ալիք հեռուստաընկերությունում եւ վարում է հարցազրույց հաղորդաշարը, որը առաջ հանրային հեռուստատեսությունում էր աշխատում։ Գրում է, որ իբրև թե Նիկոլ Փաշինյանը թռավ Բաքու հատուկ բաներ անելու համար, Ալիևի հետ հատուկ գերգախտնի ինչ-որ բաներ, եզրակորոշումներ կայացնելու համար, եւ գրում է հողատուն թռավ Կիրթի մոտ, այսինքն սենց էլ էս կարգի սենց էժանագին մի հատ բան, ապա տեղեկատվություն ընդհանրապես։ Մենք գիտենք, որ նման բան չի եղել։ Սա էլ օրինակ հաջորդը Մամուլ ԱԵՄ-ը, բայց չնայած բացի Մամուլ ԱԵՄ-ից լիքո անդիմադիր բնույթի անդիմադիր ուղղվածության գրեթե բոլոր օնլայն հարթակներն են տպագրել այս բանը, որը տարածել է Երևանի ավականու անդամ Թեյմինա Վարդանյանը, նա տարածել է մի բան, իբրև թե Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային անվտանգության պետի ստորագրությամբ որոշում այն մասին, որ պատերազմի սեպտեմբերի 22-ով թվագրված, մենք գիտենք պատերազմը սկսվել է ամսի 27-ով, այս տեսեք այս բան, այս որոշման տեքստն է ստորագրությամբ եւ այլն, վերևն է գրված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, բայց որոշում եւ որտեղ գրված է բառացիորեն այն, որ բանը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահը որոշել է, հա, որ բանի մասին որոշել է Լեռնային Ղարաբաղի բնակչության տարհանման մասին անհրաժեշտության դեպքում, եւ բան է անում, խորհուրդ է տալիս բնակչությանը իրենց հետ վերցնել ամենաանհրաժեշտ շատ քիչ բաներ, միայն անհրաժեշտ իրերը։ Ուրեմն այս բանը թուղթը, որ շրջանառվել է որպես ապացույց այն բանի, որ իշխանությունները նախորոք իմացել են պատերազմի վերսկսման մասին, սակայն ոչինչ չեն արել, սա էլ այդ մանիպուլյացիվ բանի մասին է, այդ շարքում է, շարքին են դասվում նյութերի, որ իբրև թե սա որպես ապացույց, որ նրանք իմացել են ու ոչինչ չեն ասել, բայց ֆակտ չեքինգի մի քանի հարթակներ կային, այսինքն փաստերի ստուգման բաներ կային, որոնք որ ապացուցել են, որ այս բլանկը, դա հիմա շրջանառվող, պաշտոնական շրջանառվող բլանկը չի, երկրորդը, որ չի կարող պատահի, որ լինի որոշում, բայց տեքստում գրի, որ
նախագահը որոշել է։ Սովորաբար որոշումները ասում են, չէ՞, որոշում եմ, որ այսպես լինեն, այնպես անեն, այնպես անեն։ Այլ ոչ թե ինչ որ թերթային ԶԼՄ նյութի տեքստով գրած, որ Արայիկ Հարությունյանը որոշել է այսպես անել, հասկանում եք։ Այս կարգի նուրբ փոքրիկ բաներով ապացուցվել է, որ սա է ուղակի դասական մանիպուլյատիվ նյութ է, որը որ գնում է սպասարկելու այն թեզին, որ իշխանությունները նախորդ իմացել են պատերազմի մասին եւ ոչինչ չեն արել։ Ուրեմն մանիպուլյացիայի մյուս ձևերից մեկը դա ոչ հստակ աղբյուրներին հղումներով տեղեկատվությունն են նյութերը։ Դուք հաստատ բազմաթիվ նյութեր եք տեսել, որոնք սկսվում են, ինչպես հաղորդում են մեր աղբյուրները, որոնք չուզեցան բացահայտել իրենց կոնկրետ ով լինելը, հա, կամ ինչպես հաղորդում են մեր այս կամ այն գերատեսչությունում մեր աղբյուրը, կոնկրետ հիմա սա հրապարակ թերթի բաննա, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցի մասին, այն մասին, որ ինչպես հաղորդել է իրենց Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցի իր բանը, այդ ղեկավար ատյաններից իրենց աղբյուրը, փոխտնօրեններից մեկը 1 միլիարդ դրամ է տանուլ տվել տոտոյում, հա, ու հետո նյութը այն մասին է, որ մեզ հաղորդում են, որ սենց բան կա, բայց մեզ չհաջողվեց ճշտել այս տեղեկատվության իսկությունը, այսինքն արդյոք սա ճիշտ բանն է, թե ճիշտ բան չի։ Ինչպես տեսնում եք վերնագիրը, որտեղ 1 միլիարդ դրամ է հարցականով է նշված այս բանը, ես հիմա նաև մի քիչ դիսկուրս տեր լուծության բնագավառներն եմ բանեն, եմ խորխորատներն եմ ձեզ բանանում, որպեսզի հասկանանք, թե սրա մանիպուլյատիվ բնույթը ո՞րն է։ Օրինակ, եթե հրապարակ է ԵՄ բան աներ, հրապարակեր այս ինֆորմացիային գիր, հաստատող տեղեկատվություն, հաստատող այն մասին, որ իսկապես փոխտնօրեններից մեկը, որի անունը ինքը կարող է եւ չնշի, այսպիսի բան է վերցրել, փողը վերցրել, եւ փող վերցնելու, վերցնելը հաստատող մի որևէ բան, գործարք, հա, չգիտեմ, բանկային փոխանցում կամ չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, ապա սա իսկապես կլիներ փաստերով ապացուցված մի տեղեկատվություն, որը իրականությունը բանանոք ցույց տվող նյութ է։ Բայց եթե որ ասում եմ, որ ոչ մի բան ապացուցված չի եւ բացի դրանից նաեւ վերնագիրն է հարցականի տակ դրվում, հա, սա կներեք նմանվում է այն բանի, որ ես գնամ հացի եւ ճանապարհին իմ հարևանուհին ինձ բռնացնի ու սկսի պատմել, որ գիտես, ես լսել եմ, որ սենց բան կա, բայց ես չգիտեմ արդյոք սա ճիշտ է թե ոչ, ու հետո ես այս մասին նյութ տպագրեմ ԶԼՄ-ում որպես ԶԼՄ արտադրանք, սա է մանիպուլյատիվ նյութը եւ ոչ հստակ աղբյուրների հղումներով, հա, կամ էլ եթե լիներ կոնկրետ որևէ մի առանձին վերծրած մարդուն հղում, հա, ինչպես ասում է կոնկրետ այս աշխատողը կամ այս հաշվապահության ներկայացուցիչը, հա, ներկայացուցիչը կամ այլը, չգիտեմ, սա ավելի ճիշտ կլիներ։ Մեդիա հարթակներում առանձին խումբ են կազմում այն նյութերը, որոնք անմիջապես վերցվում են սոցիալական ցանցերից։ 5 տարի առաջ մենք մի հետազոտություն էինք արել, որը կոչվում էր սոցիալական եւ ավանդական մեդիա, եւ ի թիվս այլ բաների, այլ տվյալների մենք հաշվարկել էինք, թե այն ժամանակ այն ժամանակ ինչ մասնաբաժին են կազմում այն նյութերը, որոնք վերցված են սոցիալական ցանցերից ԶԼՄ-ների կողմից, օրինակ կոնկրետ վերցնենք առանձին վերցված ԶԼՄ, եւ մենք եթե հաշվենք, թե Facebook-ին կամ Twitter-ին կամ Telegram ալիքին որքան նյութեր են, որքան հղումներ են անում եւ ինչ կարգի աղբյուրներ են այդ նյութերը կազմում,
Ապա ես վստահ եմ, որ հիմա, եթե նման ուրեմն հետազոտություն անենք, դրանք շատ ավելի շոշափելի տվյալներ կկազմեին։ Այն ժամանակ, օրինակ, բանուն մամուլում կոնկրետ ոչ հեռուստատեսային ԶԼՄ-ներում այդ բանը կազմում էր ընդամենը 5%, թեև էլի շատ էր, շատ էին նյութերը։ Ընդհանրապես սոցիալական ցանցերի տարբեր կոնտենտների հղումները այսօր վստահաբար դրանք ավելի շատ են։ Ես հիմա ցավոք չունեմ կոնկրետ տվյալ, թե այսօր ինչքան են կազմում սոցիալական ցանցերու ցանցերի կոնտենտների այդ ամբողջ բանը, ծավալը մեդիա հարթակներում, բայց շատ-շատ ավելին է, որովհետև ինչպես ես արդեն ասացի, եւ կոնտենտներն են շատացել, որոնք էքսկլյուզիվ բնույթի են սոցիալական ցանցերում, եւ տարածողներն են շատացել, գումարվել են ոչ միայն ընդդիմադիր քաղաքական դաշտի ներկայացուցիչներն ու քաղաքական հասարակական ներկայացուցիչները, այլև իշխանությունները, եւ նաեւ շատացել են վստահաբար նաեւ այն պատճառով, որ շատ երկար տևողության տարբեր լայվեր են տեղ կաբանանում կատարվում, ընթանում սոցիալական ցանցերում, որոնք բանին, որոնք էքսկլյուզիվ բնույթի են։ Եվ ուրեմն մյուս նյութը դա ուրեմն Փաշինյանի ընտանիքի մասին է, Աննա Հակոբյանի իր աղջիկներով Մոսկվային ժամանել, եւ մեդիապորտի ուրեմն դարձյալ Telegram ալիքը օգտագործելով տարբեր ընդդիմադիր բանի ուղղվածության ընդդիմադիր քաղաքական նախապատվություններով հարթակները, մեդիա հարթակները տարածում են տարբեր մեծ մասը մանիպուլատիվ բնույթի նյութեր։ Դարձյալ էլի մեդիապորտի օգտագործմամբ սա մի նյութ է այն մասին, թե անմիջապես նոյեմբերի 9-11-ից հետո բանի կառավարական շենք են գնում տարբեր հրոսակախմբեր, որոնք իբրև պետք է պաշտպանեն Նիկոլ Փաշինյանին տարբեր հարձակումներից եւ այլն։ Ուրեմն ներքաղաքական անմիջապես հետ պատերազմյան բանի իրավիճակը ներկայացնում, բայց շատ-շատ մեքենայություններով համեմված նյութեր։ Մյուս խնդիրը դա սենսացիոն վերնագրերով հին լուրերի շրջանառումն է։ Ես եթե հիշում եք, ասեցի, որ շատ կարևոր է, որ երբ որ դուք որևէ նյութ եք կարդում, դուք հասկանաք, թե ինչի մասին է այս նյութը, այս իրադարձությունը, արդյոք սա նոր իրադարձության մասին պատմող նյութ է, թե ուղղակի նոր տարածված նյութ է, թեկուզ այսօրվա ամսաթվով, բայց որը պատմում է մի քանի տարի առաջվա մասին իրադարձություն։ Օրինակ, հիմա Երևան 24 ինֆոմի հարթակ, որը որ իրեն բանանում ներկայացնում է որպես on-line ԶԼՄ, գրում է, որ վերջապես շատ անսպասելի լուր Պուտինը ստորագրել այսուհետ ՀՀ քաղաքացիները, թե ինչ են կարող լրագրող բանը, լսարանը իմանալու համար պետք է բացի այս նյութը։ Սա մեքենայության դասական մեքենայության ձև է, մանիպուլյացիայի ձև է, որովհետև առաջինը նա աշխատում է այս ԶԼՄ-ն իր ռեյտինգները բարձրացնելու վրա, որովհետև եթե դες հետաքրքրել է, թե ինչ է ստորագրել Պուտինը, այս նյութը տարածվել է հետ պատերազմյան առաջին քանի օրերի ընթացքում, կարծեմ 10 օրերի ընթացքում, բնականը որ ամբողջ հայ հասարակությունը պետք է հետաքրքրվեր, թե ես ինչ է ստորագրել էլի Պուտինը, որի արդյունքում վերջապես մենք հայերս կարող ենք ինչ անել։ Եվ եթե մենք բացում ենք այս նյութ, այս վերնագիրը հասկանալու համար, թե ինչ է ստորագրել, հանկարծ պարզվում է, որ Պուտինը ստորագրել է մի հրամանագիր, որով հայերը, Հայաստանի հայերը առանց վիզայի որպես ԵԱՏՄ-ի անդամ երկիր կարող են բանանել, այցելել եւ բանանել, եւ նույնիսկ կարող են մասնակցել Ռուսաստանում քաղաքացիություն ստանալու այդ ծրագիրներին, եթե դուք գիտեք այդ հայրենադարձության այդ ծրագիրը Ռուսաստանում, որ մինչեւ հիմա շարունակվում է, դա հետ պատերազմյան բան չի,
դա մի քանի տարիներ առաջ սկսված ծրագիր է, որին Հայաստանի քաղաքացիները, որոնք ունեն Ռուսաստանի հետ որևէ մի առնչություն, օրինակ ծնվել են Ռուսաստանում, հետո ապրում են Հայաստանում, ՀՀ քաղաքացի են, իրավունք ունեն գնալ եւ դեսպանատների միջոցով ստանալ բանի ՌԴ քաղաքացիություն։ Ու մենք տեսնում ենք, որ այս նյութը հետպատերազմյան, ուրեմն մեզ համար շատ դրամատիկ ու ողբերգական օրերին, երբ որ ամբողջ հանրապետությունը, երբ որ ամբողջ հասարակությունը ստրեսային վիճակում էր, տպագրում է մի նյութ, որտեղ մեզ վաճառում է, լսարանին վաճառում է մի նյութ, որը մի քանի տարվա վաղեմություն ունի, եւ այդպես նա աշխատում է ռեյտինգներ ձեռք բերելու վրա։ Մանիպուլացիայի ուրիշ տեսակ է, օրինակ, այսպես կոչված մեդիա կարուսելները։ Երբ որ դուք տեսնեք, որ մի նյութը մի ԶԼՄ-ից բացի սկսում են մի օրվա ընթացքում արտատպել մի շարք ԶԼՄ-ներ, արտատպել եւ առանց ստուգելու դրա ծագումնաբանությունը, հիմնականում ընդդիմադիր ծագման, ասենք, սոցիալցային աղբյուրներից կամ աղբյուրներից, որոնց բանը, որոնց ծագումնաբանությունը միջև վերջ պարզված չի, բայց քանի որ դրանք միաժամանակ տպագրվում են, օրինակ 168 AM-ում, News AM-ում, TRT AM-ում, Հայելի AM-ում, չգիտեմ, եւ բազմաթիվ մի 10-15 տարբեր հարթակներում լսարանի համար տպավորություն է ստեղծվում, որ սա այնքան հավաստիությանը, բանի վստահելության արժանի տեղեկատվությունը, որ բոլորն են տպում, այսինքն եթե բոլորը տպում են, նշանակում է սա վստահելի նյութ է եւ արժանի է բանի հավատին, ուրեմն ներկայացնում է օբյեկտիվ իրականությունը։ Ուրեմն մեդիա կարուսելներն են, այսինքն թիմերով այս կամ այն նյութը միաժամանակ տպագրելը, սա էլ մեխանիզմ է, սա էլ մեդիա մանիպուլացիա է, եւ սրա նպատակը ինչպես հնարավորինս մեծ լսարաններին տեղ հասցնելն է այս մեխանիզմը, այնպես էլ տպավորություն ստեղծելը, որ եթե բոլորը շատերն են տպագրում, ուրեմն սա ճիշտ է։ Մյուս ուրեմն մանիպուլացիայի տեսակները դա ֆոտոների, քարտեզների միջոցով բաներն են, իրականության, ասենք, ոչ ճիշտ ներկայացումն է կամ իրականության ֆիլտրումն է, օրինակ շատ-շատ տարածված են տարբեր հանրահավաքներին այսքան կամ այնքան մասնակիցների մասին ֆոտոները, որոնք մենք շատ հաճախ տեսնում ենք դիմադիր եւ անդիմադիր ԶԼՄ-ներում։ Օրինակ հիմա այս 17 պլյուս, հետո 16 պլյուս այդ միտինգների մասնակիցների մասին ֆոտոները, հա, դուք հաստատ տեսել եք նման բաներ, նման նյութեր։ Ես ուզում եմ հասկանալ, ես լսարան ունեմ, թե ես միայն ինձ եմ տեսնում, ճիշտ ասած։ Լսում ենք մենք ձեզ։ Դե չէ, մենակ խցում հայտնված գժի պես եմ ինձ զգում, ճիշտ ասած, որ իրանք իրան սկսում են խոսել։ Եվ այս կարգի մանիպուլատիվ բաներ կա, դուք հաստատ տեսել եք, չէ՞, տենց ֆոտոներ։ Եվ այս մանիպուլացիայի ձևերից մեկն էլ նաեւ թե օրինակ ընդունվածը ազատության հրապարակում կանգնած այդ մարդկանց քանակը տարբեր բաներից, ռակուրսներից նկարել, հա, նայած թե ինչ ռակուրսից ես նկարում, այս կամ միևնույն քանակի մարդիկ կարող է եւ խիտ կանգնած Երևան, եւ ավելի նոսր կանգնած Երևան, սա էլ մեքենայության ձևերից մեկն է, սա ավելի նուրբ իհարկե ոչ կոպիտ մեքենայության տեսակներին է շահաբանանում դասվում, բայց դա էլ մեդիա մանիպուլացիոն բաների շարքին է դասվում։ Մյուսը դա օրինակ վստահելի հանրաճանաչ կամ վստահություն ներշնչող մարդկանց միջոցով մանիպուլատիվ բաներ ասելն է։ Ամենադասական օրինակը դա գովազդներն են, օրինակ
այս կամ այն բանի մասին։ Օրինակ, եթե դուք տեսնում եք հանրայդ երկիչը, հանրայդ դերասանը, սկսում է գովազդել այս կամ այն բանկային ինչ-որ ծառայությունը, դուք սենց լսարանը սկսում է մտածել, որ միգուցե իսկապես վստահելի ծառայություն, վստահելի ինչ-որ գործարք են ինձ առաջարկում, դե եթե սա է այս մարդն անգովածում, որին ես հավանում եմ, հա, ուրեմն բանը, բայց շատ հնարավոր է, որ իրականում ոչ այդ դերասանը, ոչ այդ երգիչը երբեք կյանքում այդ բանկային ծառայությունից ոչ օգտվելու նպատակ ունեն, ոչ էլ պատկերացում ունեն, նրանք ուղղակի գովածում են, որպեսզի եւ հոնորարի դիմաց, հա, ճիշտ նույն ձևի, օրինակ, եթե մենք տեսնում էինք պանդեմիայի բանի ժամանակ, կովիդի ժամանակ, սպիտակ խալաթով ինչ որ բանի սոցիալական ցանցում, ինչ որ բան խոսացողի, անկախ նրանից ճիշտ է խոսում, սխալ է խոսում, մտածում ես, որ եթե սպիտակ խալաթով է եւ բժիշկ է, ուրեմն միգուցե արժի նրան լսել եւ նա հնարավոր է ճիշտ բաներ ասում։ Սա էլ ազդեցության տեսակներից մեկն է։ Կամ եթե սպիտակ խալաթով բժիշկը ատամի մածուկ կամ ատամի խոզանակակ գովազդում, ատամի մածուկ, որը ըստ էության իրականում գրեթե ոչինչով չի տարբերվում, ձեր իսկ ասենք լողասենյակում դրված ատամի մածուկից, բայց մտածում ես, եթե այս բանը սենց ասում է, որ աննախադեպ եւ այլն եւ սպիտակ եւ բանը, ինքն էլ ստոմատոլոգ է, բայց իրականում կարող է դերասան լինել, ուրեմն սա բանը վստահ, միգուցե այս ատամի մածուկը ավելի լավն է, քան իմ ունեցածը, եւ մարդիկ այդպես մարդկանց վրա այդպես ինֆորմացիա են վաճառում։ Ճիշտ այդպես, ինչպես այդ գովազդի ժամանակ ապրանք են վաճառում, ճիշտ այդպես էլ մանիպուլյացիաների պատճառով ապա տեղեկատվություն են տարածում, որը իրականությանը չի համապատասխանում եւ վաճառում են մարդկանց վրա, ազդում են նրանց գիտակցության վրա։ Մյուս ձևը դա գիտականորեն ապացուցված բաներն են, մանիպուլյատիվ միջոցներն են։ Մենք սրանսայլ էլի մեղ մանիպուլյատ, քողարկված մանիպուլյացիաների շարքին են դասվում այս օրինակները, բայց օրինակ, եթե մենք տեսնում ենք սոցիալական, սոցիոլոգիական հարցումների օրինակներ, հա, տվյալներ են մեզ վաճառում, եւ առանց ծանոթացնելու, քանի հոգու մեջ է ընթացել այդ սոցիոլոգիական հետազոտությունը, ինչ մեթոդաբանությամբ է ընթացել այդ սոցիոլոգիական հետազոտությունը եւ այլն, եւ կամ էլ եթե ներկայացնում են այն տվյալները, որոնք լավագույնս ցույց են տալիս իրենց քաղաքական բանը, ցանկությունները, ապա սա էլ սոցիոլոգիական հետազոտությունը գիտական ինչ որ տվյալները մեքենացնելու միջոցով մանիպուլյատիվ նյութ վաճառելու եւ ձեր վրա ազդեցություն ունենալու միջոց է։ Ամենաբան տարածված միջոցներից մեկն է։ Կամ օրինակ, մեր վարչապետը շատ սիրում է նախկինների եւ իրենց իշխանության գալուց հետո տարբեր վիճակագրություններ համեմատել եւ նույնիսկ եղել է բան օրինակներ, երբ որ նրան ասել են, որ ձեր համեմատությունը սխալ է, գիտականորեն հիմնավոր չի, որովհետև սրանք տարբեր մեթոդաբանությամբ եւ տարբեր իրավիճակներ ցույց տվող բաներ են, տվյալներ են, եւ նա երկու դեպք ա եղել ամբողջ ընթացքում, երբ որ իր Facebook-յան գրառումը այս կամ այն վիճակագրական տվյալի հետ կապված ստիպված ա եղել ջնջել։ Եվ ուզում եմ ասել, որ նույնիսկ եթե ձեզ վրա վաճառում են գիտական հետազոտություն, ապա դուք պետք է կարողանաք հասկանալ, թե մի քանի բան տարբերակել, մանավանդ եթե դա համեմատության մեջ են ձեզ ներկայացնում, օրինակ, այս տարին էսենց է, իսկ հիմա այսպես է, դուք պետք է նաև հավաստիանաք, արդյոք նախորդ տարվա հետազոտության մեթոդաբանությունը եւ այս, որը որ ձեզ համեմատության համար առաջարկում են, նույն սկզբունքով է տեղ ունեցել, որովհետեւ օրինակ, ես կարող եմ վերել մի շատ
տարած մի շատ կոնկրետ օրինակ 2019 թվականին մեր կենտրոնն է անցկացրել սոցիոլոգիական հետազոտություն, ինչպես ես ասացի, մեդիա սպառման եւ ինֆորմացիոն նախապատվությունների մասին։ Մեդիա նախադերնությունների կենտրոնն էր մեզանից 2 ամիս հետո մոտավորապես նույն կարգի հետազոտություն անցկացրել, եւ քանի որ տվյալների հաշվարկները տարբեր ձևով են ընթացել, մենք օրինակ օնլայն ԶԼՄ-ները, սոցիալական ցանցերը առանձին սանդղակներով ենք հաշվարկել, իսկ իրենք դրանք համարել են որպես ինտերնետային հարթակներ, ինտերնետ լրատվամիջոցներ են անվանել։ Այնպես է ստացվել, որ մեզ մոտ, օրինակ, նախապատվությունների սանդղակում առաջին տեղում սոցիալական ցանցերն են եղել Հայաստանի հանրաբնակչության, մեր հետազոտած բնակչության համար որպես ինֆորմացիայի առաջնահերթ աղբյուր, այլ կողմնո պարզ ասած ինչ հիմնականում ինչ աղբյուրներից են առաջին հերթին օգտվում Հայաստանի բնակչությունը մեր բանով, մեր հետազոտության արդյունքներով, առաջին տեղում դա սոցիալական ցանցերն են, երկրորդ տեղում օնլայն լրատվամիջոցները, երրորդ տեղում հեռուստատեսային հեռուստաընկերությունները։ Իսկ օրինակ մեդիա նախաձեռնությունների հետազոտության արդյունքներով առաջին հերթին սոցիալական ցանցերն են, հետո հեռուստատեսությունը, հետո օնլայն լրատվամիջոցները։ Թեև երկուսի միջև տարբերությունը շատ փոքր է, ամպլիտուդան տարբեր է, այդ բանը շատ փոքր է եղել էլի տարբերությունը թվերի միջև։ Ուզում եմ ասեմ, որ շատ բանը կարևոր է, երբ որ համեմատություններ ես անում հետազոտական, ճշգրիտ լինեն նաև մեթոդաբանությունները։ Եվ եթե ճշգրիտ մեթոդաբանության ժամանակ այդ ժամանակ է ստեղծվում տարբեր արդյունքներ, այդ ժամանակ արդեն արժի իսկապես բանանել, հասկանալ, վերլուծել եւ այլն։ Եվ իհարկե մանիպուլացիաներ կան նաեւ տարբեր ստերեոտիպերի, տարբեր սխեմաների շրջանակներում։ Օրինակ, եթե ասում են, որ թուրքը մնում է թուրք, եւ մեր բանի մեջ մեր տրամաբանության, մեր պատկերացման մեջ, գիտակցության մեջ այդ նշանակում է, որ ինքը գլուխ կտրող, ականջ կտրող, մարմիններ խոշտանգող, դիակներ բանանող, գերեզմաններ պղծող, հայկական ժառանգությունը ոչնչացնող ուժ է, հա, ապա երբ որ ասում են, որ ադրբեջանական զորքը մտավ Քելբաջար, օրինակ, հա, եւ դրանից հետո էլ այլևս ոչինչ չասեն, ապա ստացվում է, որ հայկական լսարանը հասկանում է, որ կա պոտենցիալ վտանգ այն մասին, որ նրանց հանդիպած սովորական քաղաքացին կխոշտանգվի, կսպանվի, դադիվանքը կվերանա, կամ այնտեղ խոզեր կթողնեն, որ նրանք այնտեղ արածեն, եւ այլն, եւ այլն։ Սա իմիջալոց էլի հետազոտության շատ հետաքրքիր բնագավառ է, եւ բազմաթիվ օրինակներ կան այս ուղղությամբ։ Մենք մի հետազոտություն էինք արել 2004-2005 թվականներին, Թշնամու եւ պարտնյորի կերպարների հետազոտություն հայաստանյան եւ ադրբեջանական մամուլու, եւ այնտեղ շատ մանրամասն գրված է։ Ես հիմա միտք ունեմ վերադառնում այս հետազոտությանը հետ պատերազմի ժամանակահատվածի համար այսօրվա տեսանկյունից, եւ շատ հետաքրքիր բազմաթիվ օրինակներ կան, որոնք ապացուցում են, հիմնավորում են մեր այն ժամանակվա տվյալները կամ հերքում են, նոր բաներ են տալիս դրան։ Ինչպես պայքարենք ես արդեն ավարտում եմ, երևի մի վերջին 2 րոպեն էլ խոսեմ, հա, եւ հետո միգուցե բարողը մեզ հնարավորություն տա հարցերի ու պատասխանների համար, որպեսզի միայն ես չլինեմ հարթակում խոսողը, համաձայն եք։ Իհարկե, Տիկին Բադասարյան, ավարտեք,
Ես վերջապես ուրեմն ինչպես պայքարել մեդիա մանիպուլյացիաների դեմ եւ մեդիա գրագիտության ոնց դառնանք մեդիա գրագետ։ Մի քանի բաներ կան, մի քանի գործիքներ կան, որոնք ես նորություն չեմ ասելու, էլի դա հնարավոր չի նոր բան մոգունել եւ այլն։ Սրանք տարածված ձևեր են, տարածված բաներ կան։ Նախ պետք է հետևել, եթե կասկածելի նյութ եք կարդում եւ եթե դուք ունեք ավանդական աղբյուրներ մեդիա նյութեր ստանալու, ապա դուք հետևում եք արդյոք եղել է հերքում որևէ, օրինակ, եթե այս կամ այն պաշտոնյայի մասին ա եղել նյութը, դուք հետևում եք այդ բանին, եթե կա հերքում, իսկ եթե այս լրատվամիջոցը, որ այդ նյութը տարածել էր, չի հերքում, ուրեմն այստեղ ամեն ինչ չի, որ ճիշտ է։ Ես գտնում եմ, որ եթե զլման խոստովանում է իր սխալը կամ դնում է հերքումը, սա նշանակում է, որ այդ նյութը, որը չի համապատասխանել իրականությանը, դա մեքենայացված, մեքենայության համար արված նյութ է եւ մանիպուլյատիվ ունի թե կրել։ Ես պետք է ասեմ, որ շատ կարեւոր է, որ մենք հասկանանք, թե ով է տեղեկատվում, մենք կարողանանք հասկանալ, ով է տեղեկատվություն տարածողը, որն է տեղեկատվության աղբյուրը։ Իհարկե մի կողմից շատ դժվար է տեղեկատվության սկզբնաղբյուրը գտնել սովորական ընթերցողի, սովորական սպառողի համար, բայց մյուս կողմից, եթե մենք ունենք մեր նախապատվությունը, մեր վստահելի տեղեկատվության աղբյուրը, չէ, օրինակ ես մասնագիտության բերումով ստիպված եմ կարդալ ամեն ինչ, նույնիսկ այն հարթակների նյութերին եմ գրեթե ամեն օր ծանոթանում, որոնց ես չեմ վստահում, բայց ես դա անում եմ իմ մասնագիտական հետաքրքրությունների շրջանակում, բայց սովորական սպառողը պարտադրված չի դա անել, ամեն մեկը ունի իր նախապատվությունը, չէ, մեկը ունի 1-2-3 թերթ հիմնականում նայում, չէ, կամ 1-2-3 հեռուստաալիք, եւ հետեւաբար դա ինքը կարող է ֆիլտրել այն զլմաներին, որոնց նա բան անում, վստահում է, նույն ձևի էլ սոցիալական ցանցերում։ Եթե դուք որպեսզի դուք չկնեք ֆեյքերի, բոտերի կներեք քացու տակ եւ նրանց ազդեցության տակ չհայտնվեք, դուք պետք է ուղղակի ձեր բանին, ընկերների բանին շատ բծախնդրորեն վերաբերել, այսինքն դուք պետք է նայեք սոցիալական ցանցերում կոնկրետ մարդու դիմանկարով բան, թեև հիմա շատ են կեղծ ֆոտոներով նաև բաներում, դուք բավականը ընդամենը 1-2 րոպե նրանց անձնական տարածքը ուսումնասիրելու, որպեսզի հասկանաք նրանց եւ քաղաքական ուղղվածությունը եւ իրականը, թե իրական չի եւ այլն։ Ես պետք է ասեմ, որ մենք պետք է տարբերենք նաեւ բոթ եւ ֆեյք հասկացությունը։ Ֆեյքը դա ոչ իրական օկտահաշիվն է, այսինքն եթե ես ունենամ 1-2 կամ 3 կամ 4 հարթակ, օրինակ Facebook սոցիալական ցանցում, որ լինի որպես Լաուրա Բաղդասարյան, մյուսը որպես Պահատա Գուրգենիշվիլի, մյուսը որպես, չգիտեմ, Մահատմա Գանդի, երրորդը որպես Սպիտակ Եղենի լվացում, օրինակ, հա, այս բոլորը այդ նշանակում է, որ ես ունեմ մի իրական օկտահաշիվ, բայց մնացածը դրանք ֆեյք են, բայց դրանք իրական մարդու կողմից են, չէ՞, բանեղնում էլի, որտեվ ես իմ տարբեր կարծիքները ուզում եմ հայտնել տարբեր անունների փոխարեն, բայց բոտերը դրանք էականորեն տարբեր են, բոտերի տարածած կոնտենտներ, կոնտենտը պարտադիր չի, որ ֆեյք նյուզ լինի, այլ հենց իրենք են ֆեյք իրենց էության, որովհետև դրանք տեխնիկապես հաշվարկված ծրագրային ալգորիթմեր են, դրանք ռոբոտներ են կոպիտ ասած, եւ օրինակ բոտերին շատ հեշտորեն կարող ենք տարբերել իրական ադմին բանից, կենթանի օկտատերերից, կապ չունի ինչ անվանտակ նրանով, որ օրինակ բոտերը կարող հիմնականում տարածում են, կարող են միևնույն ստատուսը, միևնույն գրության տարբեր քննարկումների մեջ դնել միևնույն բովանդակությամբ,
հասկանում եք, առանց որևէ մի տարբերության, տարբեր մեկնաբանակումների տակ մեկնաբանությունների տեսքով դնել, կամ մի ռոպեի ընթացքում կարող են 50-60 եւ ավելի բաներ տեղեկատվություն տարածել, սա անհնարին է կենթանի մարդու բանը դեպքում, էլ սի հիմնակ շատ բոտեր օգտագործվում են, օրինակ Twitter-ում, որտեղ շատ ավելի բանը կոնտենտները ավելի համառոտ բնույթ են կրում եւ որտեղ միևնույն բովանդակությունը կարող է բան անել, ասենց արագ այն մուլտիկի նման են, որ բան անում, չէ, տարբեր գնդակներ աշպրտում ցանցի մեջ, այս կարգի բնաբանը բովանդակությունն է, ու սա բոտի ամենաակնհայտ բանն է։ Եվ օրինակ բոտերից պաշտպանվելու ամենաճիշտ բանը այն է, նրանց ցանցը չընկնելու, որ ուղղակի չեք պատասխանում, չեն անդրադառնում իրանց մեկնաբանություններին, ընդհանրապես չեն արձագանքում։ Իսկ եթե վստահ եք լինում, որ սա բոտ է, ապա պարզապես բան եք անում, բլոկի, նրան բլոկելու բան եք անում, հայտ եք ներկայացնում եւ կազմակերպում եք ձեր բաներին, կամ ուղակի բանի տեղ չեք դնում, այդքան բան։ Կան փաստերի ստուգման տարբեր հարթակներ, օրինակ Հայաստանում կա FIP-AM հարթակը եւ Anti-Fake-AM հարթակը, որոնք, այսպես ասենք, fact checking-ի փաստերի ստուգման հարթակներ են, բայց ամենազավեշտն այն է, որ FIP-AM-ը դա քաղաքական մի նախապատվություններով հարթակ է փաստերի ստուգման, Anti-Fake-ն էլ վառ արտահայտված հակաիշխանական, հականիկոլական գործչի բացած կայքն է, եւ նրանք ուրեմն դրանով են էլի իրար դեմ կռվում, թե ով ում կբռնացնի սուտ ասելու մեջ, ու խեղճ լսարանը այսպես իրան ծառանքում շվարած, ճիշտ ասած, մնում է անհասկանալի վիճակում։ Եվ ուրեմն վերջին բանը, որ ուզում էի ասել, կան շատ տարածված գործիքներ, ես վստահ եմ, որ դուք շատեր եք գիտեք այդ գործիքների մասին, օրինակ թե ոնց են ստուգում տարբեր շրջանառվող ֆոտոների իսկությունը, ֆոտոները, որոնք որ վավերագրականության, այսինքն իրականությանը համապատասխանող ապացույց է, չէ՞, համարվում։ Օրինակ, եթե ես գրում եմ մի բան առանց ֆոտոյի ուղեկցելու այդ նյութը, ապա սա այդքան էլ ազդեցիկ չի լսարանի վրա, բայց եթե ես ասեմ, որ օրինակ, այս մարդը այս մարդուն նիստերի դահլիճում ապտակել է, ու հետո դնեմ այդ ապտակելու այդ բանը, չէ՞, սա նշանակում է անհերկելի ապացույց։ Հիմա ֆոտոների հետ կապված էլ մեքենայությունները շատ են, բազմաթիվ են այն ֆոտոները, որոնք որ շրջանառվում են ցանցում, որոնք շատ մոտ են այս կոնտենտին, որի մասին գրված է, բայց այս կոնտենտը չեն, այս կոնտենտի ժամանակ չի արված, այսինքն մենք շատ գիտենք, որ կարող են մի քանի տարվա վաղեմության ֆոտոները ներկայացվել որպես հիմա, այս օրին, երեք, այսօր տեղի ունեցած իրադարձություն, եւ կան մի շարք ուրեմն բաներ, հարթակներ, որոնց միջոցով հնարավոր է պարզել այդ ֆոտոների բանը, եթե իսկությունը, արդյոք այս ֆոտոները ինչ վաղեմության ունեն, Google Image Search-ը, Photo Forensics եւ մի շարք այլ հարթակներ կան, գործիքներ, ծրագրեր են, որտեղ դուք ուղղակի քաշում եք այս ֆոտոն, գցում եք եւ նա քեզ ասում է, արդյոք այս ֆոտո նյութերը ժամանակին օգտագործվել են թե ոչ։ Մենք մոտավորապես երևի 14 ժամանակին համակարգչի ժամով ունենք դեռ, եւ մենք կարող ենք, եթե հարցեր ունեք, ես սիրով կպատասխանեմ։ Տիկին Բադասյան, շնորհակալ ենք ձեզ ինֆորմատիվ հանդիպման համար։ Շատ կարևոր եւ թիրախային հարցերի շուրջ խոսեցինք, վստահաբար մեր լսարանը շատ հարցեր կունենա, թեկուզ օրինակների եւ ներկայիս տեխնոժամային իրավիճակից ելնելով, պանդեմիան կլինի, թե պատերազմական իրադրությունը Հայաստանում,
Սիրելի մասնակիցներ, օգտվեք առիթից, մեր բանախոսին հնչեցրեք հարցեր, ստացեք ձեր պատասխանները։ Սա շատ կարևոր է նամանավանդ այն տեսանկյունից, որ շուտով դուք նաև հետազոտական փուլ կթևակոխեք եւ հնարավորություն կունենաք նաև ծրագրի շրջանակներում ձեր հետաքրության շրջանակներում, ինչու ոչ նաև, լրատվական հոդված թողարկել, համապատասխանաբար այն ինֆորմացիան, որ դուք կստանաք այս թեմայի շրջանակներում, կլինի առանցքային կարևոր, դրա վրա կկառուցվեն նաև ձեր հետագա վերլուծությունները։ Խնդրեմ, եթե կան մասնակիցներ, հերթով լսում ենք ձեզ։ Ես մի հարց ունեմ, եթե հնարավոր է։ Դա ես մի բան խնդրեմ, ես ձեզ չեմ տեսնում, կարող եք այնպես անել, որ ես ձեզ։ Ինչի՞ անեմ, որ ես բոլորին տեսնեմ։ Այնտեղ աջ հատվածում view կոճակ կա, դուք պետք է սեղմեք դրա վրա, Տիկին Բաղդասարյան, ինքը տարբերակներ է ձեզ տալիս, որտեղ մասնակիցները տարբեր ձևաչափերով, պատուհաններով կհայտնվեն ձեր էկրանին։ Ստանդարտի դեպքում առաջինը, եթե չեմ սխալվում, դուք եք, հետո ձեր հետևից բոլոր նրանք, ովքեր միացել են իրենց վիդեոները, սակայն չգիտեմ ինչու մեր այսօրվա լսարանը որոշել է, որ ինքը չպետք է միացնի իրենց դեմքերը, մենք չենք տեսնում։ Հետև ես տեսնում եմ ինձ, քեզ, հիմա տղան, արդեն Վարդանին, այո, Վարդանը միացրեց, Տաթևիկին, Տաթևիկը, այո, եւ նաեւ մյուս տարբերակները side by side, speaker gallery, դրանք էլ կարող են։ Փակի մի խնդրամ, եթե հարց ունեք, այնպես արեք, որ ես ձեզ տեսնեմ, էլի տենց ինքդ քո հետ խոսող գրի տպավորությունս, հաճողությունս ունենում, ուղակի դեմքները տեսնեմ, մերսի։ Շատ լավ, Լիլիթին էլ ենք արդեն տեսնում։ Խնդրեմ, Վարդան, դուք էիք հարց հնչեցնում։ Ես մի հարց ունեի, Տիկին Բաղդասարյան, նշեցիք, որ մենք պետք է նաև հասկանանք, թե ինչպիսի ինֆորմացիա է գալիս եւ որն է ճիշտ եւ որը սխալ։ Հայտեսեք, պատերազմական հատկապես շրջանում մենք ստանում ենք տարբեր քաղաքական գործիչներից ինֆորմացիա, որտեղ իշխանությունը հստակ մերժում էր հրապարակում, սակայն այնուհետև մենք հասկանում ենք, որ դա որոշակիորեն ճիշտ ինֆորմացիա է եղել, այսինքն իշխանությունները այդ պարագայում չեն տիրապետում այդ ինֆորմացիային։ Հստակ կարող եմ նշել ինֆորմացիայի կոնկրետ անձի, օրինակ Միքայել Մինասյանը առավել հայտնի կարողանում էր ավելի վաղ արտահայտել տարբեր տեսակետներ, որոնք հետագայում սկզբում մերժվում էին, հետագայում հաստատվում էին։ Այն ինչպես պետք է այս պարագայում ունկնդիրը հասկանա արդյոք տվյալ ինֆորմացիան ճշգրիտ է թե ոչ, եւ հետագայի համար ինչպիսի քայլեր պետք է կատարի, որպեսզի այս մեդիա մանիպուլյացիայի մեջ չհայտնվի։ Այսինքն, եթե երկու անգամ օրինակ տվյալները լինեն ճիշտ, երրորդ անգամ լինի սխալ, արդեն տվյալ պարագայում տեսնողը կամ ունկդրողը բնականաբար կմտածի, որ դա էլ է ճիշտ։ Ինչպես դա հասկանանք։ Ահա, շատ շնորհակալ եմ։ Ես շատ լավ է, որ այս հարցը տվեցիք, որովհետև մի ամբողջ նյութերի մի հսկա զանգված կար նախքան հունվարի 11-ը, հիմնականում դեկտեմբերի նոր տարվա նախաշեմից սկսվեց, որը կապված էր բանի Մոսկվա գնալ չգնալու, այդ ծրագրերի հետ, ինչ ալինելու, ինչ աստորագրելու Նիկոլ Փաշինյանը, ինչ բովանդակության նյութեր աստորագրելու եւ այլն։ Ձեր բերած օրինակը շատ ճիշտ է, որովհետեւ մենք կոնկրետ գործ ունեինք այն իրավիճակի հետ, երբ որ սովորական որպես սպառող կամ գոնե ազգային անվտանգության շրջանակներից դուրս մնացած մի, ասենք, օրինակ, կոնկրետ ես որպես սպառող, հա, ինֆորմացիայի, ես բացարձակ չէի կարող վստահ լինեի այս կամ այն տեղեկատվության իսկությանը, որ տարածում էր Միքայել Մինասյանը, որովհետեւ, այսինքն, ի սկզբանե դրան անմիջապես ծանոթանալուց հետո, ինչ էի ես, ես ուղղակի սպասում էի մինչև դրա հերքմանը կամ մինչև դրա հաստատմանը։ Ընդհանրապես ես գտնում եմ, որ նման անհասկանալի իրավիճակներում մենք պետք է սովորենք մի պահ պաուզա վերցնելու մեր գնահատականները տալուց առաջ։ Եվ սա ընդհանրապես հետազոտողի կամ փորձագետի վերլուծաբանի ամենաճիշտ վարվեցողությունն է։ Ես կարող եմ ինձ շարքից հանի այս կամ այն արտահայտությունը, օրինակ, ես չեմ դիմացել եւ արձագանքել եմ Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությանը, որ Շուշիի 90%-ը ադրբեջանական էր եւ, ի խոսքով,
կամ գերիներ այդքան շատ չեն վերադարձել Հայաստան, ինչքան իրենց իշխանության օրոք, այս սրանք ակնհայտ մանիպուլատիվ բովանդակության հայտարարություններ են, ոչ թե ոչ հայրենասիրական, ակնհայտ մանիպուլատիվ բովանդակության հայտարարություններ են, ես քանի որ գիտեի, ասենք նախապատվությունը եւ առաջին եւ երկու դեպքերի, ես մի անգամից արձագանքեցի, բայց հիմնականում ես ինձ փորձում եմ զերծ պահել անմիջապես արձագանքելուց, սպասել, պաուզա վերցնել, հանդարտեցնել ինքս իմ բաները, գրքերը եւ ավելի սառը դատել։ Օրինակ, նույն Միքայել Մինասյանը ասում էր, որ Նիկոլ Փաշինյանը Մոսկվայում պետք է ստորագրի մի փաստաթուղթ, որտեղ հայկական կողմը ստիպանա պետք է հայտարարելու այն մասին, որ ինքը այլևս հրաժարվելու է ցեղասպանության ճանաչման այդ գործընթացը։ Դուք հիշում եք, այդպես հայտարարություն արել է Միքայել Մինասյանը։ Ես օրինակ տեսել եմ այդ բանը, որ հայկական բանը կողմը պետք է դադարեցնի ցեղասպանության ճանաչման գործընթացը ամբողջ աշխարհում եւ իր պահանջատիրական քաղաքականությունից ետ կանգնի, եւ իբրև թե հունվարի 11-ին այդ փաստաթղթում պետք է ընդգրկված լինի նաեւ այդ կետը։ Սա մի հայտարարությունն է, որին ես չէի կարող որպես այն որ բանի հալած յուղի տեղ ճշմարտություն ընդունել, որովհետև թեկուզ զուտ դրամաբանորեն այն հանգամանքը, որ Ռուսաստանը ընդունել է ցեղասպանությունը պաշտոնապես, եւ ռուսական կողմը չի կարող լինել նախաձեռնողը մի փաստաթղթի, որտեղ կարող է ընդգրկված լինի նման կետ, ինձ համար սա արդեն կասկած առաջացնող բան էր։ Եվ ես ուղղակի հիմա այսքան երկար ձեզ ներկայացնում եմ, պատմում եմ ցույց տալու համար, որ միշտ չի, որ միևնույն աղբյուրը, որը որ տարածում է, ռմբահարում է մեզ իր բանի այդ ֆունկցիա դավադրության այդ բանի հետ կապված տեսությունների վրա կառուցված ինչ որ բաներ, կամ կոմպրոմատ ինչ որ կոմպրոմատ ներկայացնող ինչ որ փաստաթղթեր, որոնց իսկությունը մենք չենք կարող ապացուցել, հա։ Արարատ Միրզոյանի հետ կապված այդ բանը, ձեռագիր գրված բանը, ես չգիտեմ, մինչև ես չունենամ, ինձ ցույց չտան ձեռագրային եսի մինչ էքսպերտիզայի ցուցթուղթ, ես որպես մասնագետ չեմ վստահելու այդ բանի, այս փաստաթղթի արկայությանը, որովհետև հիմա այնքան շատ է զարգացած տեխնոլոգիաները, ցանկացած բան կարելի անել, լավ մասնագետ լինելու դեպքում կարելի է ցանկացած բան սարքել, ու դրա համար ես միշտ խորհուրդ եմ տալիս եւ բան եմ անում, հա, հնարավոր է Միքայել Մինասյանի տեղ ասած տեղեկատվության մի մասը ճշմարտությունն է համապատասխանում, մյուսը ոչ, եւ սա էլ է մանիպուլյացիայի ձևերից մեկը։ Եթե ես օրինակ ուզում եմ ճշմարտության տակ անցկացնել մի քանի սուտ թեզեր, ես սկզբում ասում եմ իրականությանը համապատասխանող կամ հեշտ ապացուցելի բաներ, բայց բանի տակ շատ շատ գերգախտնի ինչ որ ինֆորմացիայի տակ, հետո պարզվում է, որ սա ճիշտ է, հետո ձերք եմ բերում բան, վստահություն, մարդիկ սկսում են, ահա, տես, սրա ասածները ուրեմն ճիշտ, ու հետո սկսում եմ մի երկու-երեք հատ կերծ թեզեր անցկացնել, սա էլ ռազմավարության տեսակետ ինֆորմացիոն ազդեցության, դրա համար ես խորհուրդ եմ տալիս միշտ լինել բանի վրա, էլի դարպասների մոտ հսկողության հսկիչ բանի պես կանգնած, երբեք չի կա, ես ընդհանրապես այլևս ինձ սովորեցրել եմ ամեն ինչ ստուգել, նոր ընկալել։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ։ Կարող եմ մի հարցել ես հնչեցնել։ Իհարկե, գոհար, խնդրեմ։ Այո, օրինակ պատերազմական օրերին TikTok հավելվածով տարածվում էր տեղեկություններ, որոնք խթանեցին հակառակորդի ռազմական առաջադիմությանը, եւ այդ օրերին պաշտոնապես
այդ օրերին պաշտոնապես հաղորդեցին, որ հավելվածը ժամանակավորապես արգելափակվում է Հայաստանի Հանրապետության շրջանում, բայց հավելվածը շարունակեց գործել եւ վտանգի տակ դնել ռազմական ինֆորմացիայի գաղտնիքները։ Ու այս դեպքում ինչ է կարծում, սա կառավարության իշխանության բաց թողումն է, թե այնուամենայնիվ մանիպուլացիոն, ինչ որ խաղերեր ընդդիմադիր ուժերի կողմից, այսինքն չփակվեց TikTok-ը եւ վտանգի տակ դրվեց ռազմական ինֆորմացիան։ Գիտեք, ընդհանրական գաղտնիքների մասին այդ բանը, թե որն է ռազմական գաղտնիք, թե այս կամ այն տեղեկատվությունը շրջանառվող ինչ ազդեցություն, ինչ հետևանքներ ունեցավ գետնի վրա, ռազմական գործողությունների ընթացքի վրա, ինձ համար շատ դժվար բանալի չափելի մի բան է, որովհետև ես ռազմագետ չեմ, ես բան չեմ հասկանում ռազմական գործողություններից, թե ինչ կլիներ, ինչ չեր լինի։ Ես կարող եմ միայն դատել մարդկանց վերաբերմունքի ընկալումների վրա ինֆորմացիայի, ոչ թե ռազմական բաների։ Օրինակ, ես կարդացել եմ, որ Վարգոնզո այդ ալիքի այդ տղան, որը գնացել էր այդ նշանառուի սնայպերի կողքը, կողքից բաներ վարում, ռիպորտաժեր վարում, եթե դուք տեսել եք այդ բանը, սնայպերի կողքից նա ռիպորտաժեր վարում, եղան բողոքի բաներ, որ ոնց է նա, ոնց են նրան թույլ տվել բանի նշանառուի կողքը գնալ, այնտեղ կան հատուկ էքսկլյուզիվ տեղեր, քար, ինչ որ հատուկ քար կա, որից դժնամին կարող էր այդ պահին բանանել, հասկանալ, որտեղ է այդ նշանառուն եւ նրան բան անել, վնասել, ոչնչացնել, սպանել։ Իսկ մյուս բանով էլ դիտարկմամբ էլ կարդացի հակառակ կարծիքը, որ դա չէր կարող, որովհետև այնտեղ բաներ էին փակված, չէր կարելի տեղանքը բանանել, պարզել եւ այլն։ Ես չեմ կարող այս կարգի բաների հասկանալ, բայց ես կարող եմ խոսել օրինակ այն մասին, որ պատերազմի ժամանակ ադրբեջանական կողմը ընդհանրապես փակել էր իրան սոցիալական ցանցերը, միայն VPN-ով էին կարողանում ադրբեջանցի օգտատերերը օգտագործել սոցիալական ցանցերը։ VPN ծրագիրը, գիտեք, չէ՞ ինչ ծրագիր է, հատուկ ծրագիր է, որը եթե դու քաշում ես եւ դրա միջոցով ես մուտք գործում տարբեր բաներ, ապա տարբեր կայքեր կամ թեկուս Facebook, ապա քեզ ճանաչում են ոչ որպես Հայաստանի օգտատեր, այլ օրինակ կարող է ճանաչեն այլ երկրների բան, IP, հասկանում եք, IP-ի բան, սեփականատեր։ Եվ այդպես խափում ես, խափելով բան ես անում, մուտք ես գործում, եւ ադրբեջանական իմ շատ ծանոթ օգտատերեր ուղակի ինձ ասում էին, որ նրանք VPN-ից են օգտվում Facebook սոցիալական ցանցից։ Մենք էլ փակել էինք ադրբեջանական ԶԼՄ-ների բանը, հասանելիությունը, եւ մեր սովորական լրատվամիջ բաները, սպառողները, սովորական քաղաքացիները, բոլոր, այսինքն այդ թվում եւ ես, մենք չէինք կարողանում կարդալ ադրբեջանական ԶԼՄ-ների ինչ են գրում։ Հիմա մենք փակել էինք դա, որպեսզի հայաստանյան լրաբաները, ընթերցողները չծանոթանան այն տեղեկատվության հետ, որը տարածում են ադրբեջանական ԶԼՄ-ները պատերազմական իրադարձությունների մասին։ Հետո մենք հասկացանք եւ տեսանք, որ մեր պաշտոնական տեղեկատվությունը մեղմ ասած չի համապատասխանում իրականությանը, իսկ ադրբեջանականը համապատասխանում է։ Հիմա պարզստացվեց այնպես, որ հայաստանյան լսարանի համար ադրբեջանական աղբյուրները փակվեցին, որպեսզի մենք չիմանանք ճշմարտությունը։ Այսպես է ստացվում։ Հասկանալի է, շնորհակալություն շատ։ Ուզում եմ ասել, որ ամեն մի դեպքի համար պետք է շատ դիֆերենցված մոտենալ, էլի, ու ամեն մի դեպքի համար պետք է առանձին վերծրած մենք ընկալենք եւ
վերլուծենք իրադարձությունը։ Ես օրինակ միշտ դեմ եմ եղել որևէ բան հարթակ փակելու այդ բանին, որովհետև այդ VPN ծրագրից օգտվելը այնքան տարածված բան է ծրագիրը, որ նույնիսկ 2008 թվականի իրադարձություններից հետո, այդ մարտի 1-ի դեպքերից հետո, երբ որ արտակարգ դրություն հայտարարվեց եւ բազմաթիվ լրատվամիջոցներ փակվեցին հայաստանյան լսարանների համար, այն ժամանակ նույնիսկ, տեսեք քանի տարի անցել, այն ժամանակ նույնիսկ մարդիկ VPN-ն էին բանանում, VPN-ից էին օգտվում եւ միամենակ կարողանում էին ճանաչանալ այդ նյութերին, այնպես որ սա շատ տարածված ծրագիր է, շատ շատերին գիտեն։ Այսինքն ինչ իմաստ ունի փակել որևէ մի հարթակի բանը, մուտքը, եթե միևնույն այդ մուտքը շրջանցելու օթանցքից կմտնեն եւ կծանոթանան տեղակատվությանը։ Հիմա մենք այնպիսի մի ժամանակաշրջանում ենք ապրում, որ հնարավոր չի փակել որևէ տեղեկատվություն, որոնք որ բաց հարթակներում են, ես երկախնիկ տեղեկատվության մասին չեմ խոսում, այդ ԱԾ կան եսի մինչ հատուկ պատկանների տեղեկատվություն, այլ փակել օրինակ բաց հարթակների բաները, տեղեկատվությունը կամ տեղեկատվական վակում ստեղծելն էլ հնարավոր չի։ Եթե կա որևէ մի վակուումային իրավիճակ, ապա այդ վակուումը վարկյաններ հետո լցվում է լրիվ նոր տեղեկատվությամբ։ Հնարավոր չի հասարակությանը տեղեկատվական վակուումի մեջ պահել։ Շնորհակալություն։ Կան ուրիշ հարցեր։ Ես արդեն մեր խմբում տեղադրել եմ Տիկին Բադասարյանի ղեկավարած երկու հետազոտությունները ռեգիոն հետազոտական կենտրոնի շրջանակներում, Հայաստանյան օնլայն ԶԼՄ-ների նույնականացման վկայականները եւ Մեդիա Սպարում ինֆորմացիոն նախասիրությունները Հայաստանում 2019-ի հետազոտությունը։ Խնդրում եմ ժամանակ տրամադրեք, աչքի անցկացրեք, բավականին կիրառական տեղեկատվություն կլինի, հետագայում հաստատ դեռ առիթ կունենաք այն օգտագործելու։ Տիկին Բադասյան, անչափ շնորհակալ ենք ձեզ, շատ արժեքավոր դասընթաց էր, բավականին լավ հիմք էր մեր հետագա քննարկումների համար։ Հուսով եմ հետագայում մեր մասնակիցները, երբ որ ընտրեն արդեն իրենց հետազոտական կոմպոնենտները, դուք կլինեք թիրախում եւ նրանք կշարունակեն ձեզ հետ համագործակցել։ Եթե կան ուրիշ հարցեր, սիրելի մասնակիցներ, մենք դեռ այստեղ ենք, լսում ենք ձեզ։ Եթե ոչ, ուրեմն եկեք այսօր ավարտենք, կհանդիպենք վաղը, կրկին նույն ժամին 15:00-ին Zoom հարթակում եւ արդեն հաղորդակցության թեմայով Նվարդ Մելքոնյանի հետ կունենանք հանդիպում։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն մեր բանախոսին, սիրելի գոհեկաներ, լսում ենք ձեզ, Տիկին Բադասյան։ Ես տեսցուն ասում եմ։ Շատ լավ։